Բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ։ Մենք կրկին ողջունում ենք ձեզ։ Բարի առավոտ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, միանգամից ասեմ, որ եթերում առավոտը շանթում ծրագիրն այլ ոչ թե պարահանդես նախագիծն է։ Բարձր տրամադրությամբ ես եւ Հասմիկ Կարապետյանը սկսում ենք այս առավոտը եւ աշխատանքային շաբաթը։ Այո, ես շատ ուրախ եմ, որ այս երկուշաբթին սկսում ենք միասին, ասեմ, որ Գրիշա Աղախանյանը իմ շատ լավ ընկերն է, մենք իրար շատ լավ ճանաչում ենք եւ վստահ եմ լեզու կգտնենք եթերում։ Այո, մեր եթերները ողողված կլինեն հետաքրքիր հումորներով, նորություններով, ինչպես միշտ եւ հենց այս առավոտն էլ սկսենք այդպես բարձր տրամադրությամբ։ Հիշեցնեմ, որ այսօր մայիսի 13-ն է, օրը երկուշաբթի։ Գնացինք։ Այ օրինակ մեկ անգամ չէ, որ խոսել ենք այն մասին, թե ինչքան կարևոր է առողջության համար ծիծաղը։ Պարզվում է, որ ծիծաղի միջոցով կարելի է վերծանել մարդու բնավորության որոշ գծեր։ Օրինակ, այսպես ասած, թաքնված ծիծաղը, երբ ձայնը խեղդված է, կարող են վկայել տվյալ մարդու երկար ժամանակ լռելու մասին։ Կան, չէ՞, այդպիսի մարդիկ այսպես իրենց զսպում են։ Իրանց մեջ են, փորի մեջ են ծիծաղ։ Այո, sense մի տեսակ փորը բարձրանում է։ Մեր գարիկա, բան հենց այդպես է ծիծաղում, շատ հաճախ իր մեջ ապահում։ Չեմ նկատել, իսկապես այդպես է, լավ, սովորաբար ասում են, որ նման մարդիկ հումորի մեծ զգացում ունեն, բնականաբար այդպես է, ինչը կարողանում են վերահսկել։ Անցնելով առաջ անցնենք վարակիչ, անզուսպ ծիծաղով մարդկանց։ Ասենակ դու որ մարդկանց ես ավելի շատ պատկանում։ Ես կարծում եմ, որ իմ ծիծաղը վարակիչ է, բայց անզուսպ չէ։ Անզուսպ չէ, դա միանշանակ, բայց վարակիչ է։ Այո, այդպիսի բան։ Հավեսով, հա։ Այո, այս հատկությունը վկայում է ուրեմն բարձր ճաշակի մասին։ Ես իմ շատ լավ զգացի։ Ինչը նաև ապացուցում է, որ տվյալ անհատը փոքր-ինչ մեծ կարծիքի է իր մասին։ Լավ չի, այդպես չի։ Եվ նման մարդիկ ամուր կանգնած են հողի վրա եւ վստահ են իրենց ուժերին։ Հնարավոր է։ Դե կա։ Պատենց բան, հա։ Եվ անցնենք ուրախ ծիծաղը, որի դեպքում բերանը լայն բացվում է, սակայն դեմքի արտահայտությունը չի փոխվում։ Այդ ոնց։ Կան այդպիսի մարդիկ, այսպես պաուզաներով են ծիծաղում։ Կա այդպիսի բան։ Ստոպ կադր։ Երևի ամերիկացիներն են այդպիսին, չէ՞։ Միսակ ձայն չի գալիս, բայց բերանը լայն բացված է, ինչպես միշտ եւ հոլիվուդյան ժպիտը գեղեցիկ ատամնաշարով։ Շատ հաճախ ձևական ինչ-որ տես բնույթ գրող եմ։ Այո։ Hello։ Ցավոք սրտի։ Երեխայի լացի ձայնի նմանվող ծիծաղը բնորոշ է նյարդային անհատներին, սովորաբար նման կերպ են ծիծաղում անդլիարժեքության բարդույթով տառապող անհատները։ Տեսա։ Օրինակ դու ինչպես ես ծիծաղում։ Ես օրինակ վերջերս սկսել եմ այդեն զուսպ ծիծաղել, չնայած դու գիտես, ես որ ծիծաղում լավ էլ ձայնով ծիծաղում եւ այլն, բայց վերջերս որտեղ էի հյուր չեմ հիշում, տեսա հետո ձայնագրություն նայեցի եւ հասկացա, որ երևի, չգիտեմ, 70-80% առանց ձայն այսպես։ Ձայնս կորում էր։ Կորում է, փաստորեն։ Բայց ժամանակ առ ժամանակ հետ էր գալիս։ Չգիտեմ, նայած երևի բնավորությունը էլ ինչ-որ բնավորության եւ տարիքի հետ երևի կապ ունի։ Այո։ Հնարավոր է։ Իսկ ծիծաղի պորտքումը զսպելը բնորոշ է այսպես ասած վառ անհատականություններին։ Բա։ Շարունակենք, նաև հետաքրքիր բացահայտում են արել բրիտանացի գիտնականները։ Պարզվում է, որ հասուն տարիքում աշխատավարձի չափն անմիջական կապ ունի 7 տարեկանում կարդալու եւ գրելու ունակության հետ։ Շատ հետաքրքիր է։ Դա պարզվել է Էդինբուրգի համալսարանի գիտնականների կողմից անցկացված ուսումնասիրության արդյունքում։ Նրանք վերլուծել են Անգլիայից, Շոտլանդիայից եւ Ուելսից 17,000 մարդկանց տվյալներ։ Արդյունքում պարզվել է, որ 7 տարեկանում երեխայի մտավոր կարողությունների ուրեմն միջոցով կարելի է կանխագուշակել հասուն տարիքում նրա սոցիալ-տնտեսական կարգավիճակի մասին։ Չեմ հավատում։ Ես էլ չեմ հավատում։ Պատկերացնում ես։ Օրինակ դու քանի տարեկանում ես սկսել խոսել եւ կարդալ։ Խոսել եւ կարդալ, դե կարդալ բնականաբար արդեն դպրոցական տարիքի, չնայած մանկապարտեզում մենք արդեն տարերը սովորում ենք։ Այսքան լավ էր սովորում եւ գրում։ Այո, ես իմ նկարը փակցված էր դպրոցի պատին։ Եվ հիմա ունես, գիտեմ, դաչաներ տարբեր քաղաքներում։ Ես դրա համար հակառակվում եմ, ես շատ ընդունակ էի 7 տարեկանում, բայց ես հիմա չունեմ այն, ինչ պետք է ունենայի։ Դրա համար այս գիտնականները ինչ-որ մի բան սխալ են, բաց թողում են արել, սխալ հետազոտություն են արել։ Չգիտեմ, ինչի տակ են գիտնականները, իսկ մենք շարունակենք 7 տարեկանում ընթերցանությանը եւ մաթեմատիկական հմտություններին ավելի լավ տիրապետող երեխաները 35 տարի անց ավելի բարձր եկամուտներ, ավելի լավ բնակարանային պայմաններ, որը սուտայելի եւ աշխատատեղ են ունենում։ Այս հարցում կարևոր դեր ունեն նաեւ գեները, բնականաբար։
Այո։ Ընդհանրապես գեներն ինձ թվում է ավելի շատ։ Ամենաճշմարիտը հենց գեներն են, Գեներից ավելի շատ բան կա։ Լավ առավոտը եւ լավ օրը սկսելու համար շատ կարեւոր է եղանակը։ Կարծում եմ համաձայն ես, բոլորիս համար տեսնենք ինչ ենք հագնելու, ինչ տրամադրվածություն ենք ունենալու։ Օրինակ անձրև 3 ամբողջ օրը անձրև էր, չէ՞, ու մեծ մասը։ 3 ամբողջ օրը ռոմանտիկ տրամադրության մեջ էի անձրևի պատճառով։ Լավ, տեսնենք այսօր մեզ ինչ է սպասվում։ Բարի առավոտ Գագիկ, խնդրում եմ կտեղեկացնեք մեզ։ Ցավոք սրտի եղանակը կրկին անկայուն է։ Լավ էլի Գագիկ։ Ձեր ասածը ձեզ դուր է գալիս։ Դե հիմա ինչ անենք։ Ուզենք թե կարող վերևների հետ խոսել։ Բնությունն է թելադրում իր կամքը, ոչ թե մենք մեր կամքը բնությանը։ Ցավոք սրտի, դե բան չանենք, հա։ Իսկ մեզ այցելած ցիկլոնը միջերկրական ծովից կգործի նաև այսօրվա ընթացքում, ճիշտ է, ցիկլոնը կակտիվանա օրվա երկրորդ կեսին եւ երեկոյան ժամերին նորից շրջանների զգալի մասում կդիտվի անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում կտեղակարգին կարկուտ, ամպրոպները կուղեկցվեն ուժեղ քամիներով մինչև 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանի էական փոփոխություն այսօր չի սպասվում։ Հիմա տեսնենք, թե ինչպիսին է եղանակը Արցախում եւ Հանրապետության մարզերում։ Արցախում օրվա առաջին կեսին սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ երեկոյան ժամերին կդիտվի արդեն անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 10, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես երեկոյան ժամերին կորոտան ամպրոպներ, կդիտվեն հորթառատ տեղումներ, առանձին հատվածներում մեծ է կարկտի հավանականությունը։ Մեղրիում գիշերը սպասվում է 12, ցերեկը 22, Կապանում գիշերը 10, ցերեկը 21, Գորիսում գիշերը 7, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում լեռնային շրջաններում ամպրոպները կուղեկցվեն ուժեղ քամիներով մինչև 25 մետր վարկյան արագությամբ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Ջերմուկում գիշերը սպասվում է 4, ցերեկը 15, Եղեգնաձոր քաղաքում գիշերը սպասվում է 11, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում օրվա առաջին կեսին տեղումներ չեն սպասվում, կեսօրից հետո սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Մարտունիում գիշերը սպասվում է 6, ցերեկը 16, Գավառում գիշերը 5, ցերեկը 15, Սևանում գիշերը 6, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում նույնպես հատկապես լեռնային գոտիներում կդիտվի անձրև, ամպրոպ, քամուշ գնացում։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 5, ցերեկը 16, Աբովյանում գիշերը 10, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Իսկ Արարատյան դաշտում տեղումներ սպասվում են երեկոյան ժամերին, կդիտվի անձրև, ամպրոպ, քամուշ գնացում։ Արարատի մարզում գիշերը կգրանցվի 11-ից 12, ցերեկը 21-ից 22, Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է, գիշերը սպասվում է 11-ից 12, ցերեկը 21-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում հորթառատ տեղումներ կգրանցվեն հատկապես լեռնային շրջաններում, Ապարանի հատվածում։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 10, ցերեկը 20, Ապարանում գիշերը 5, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում նույնպես կդիտվի անձրև, ամպրոպ, առանձին հատվածներում հատկապես լեռնային շրջաններում մեծ է կարկտի հավանականությունը։ Իջևանում գիշերը սպասվում է 10, ցերեկը 16, Դիլիժանում գիշերը 8, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո տեղումնարատ կլինի նաև Լոռիում։ Վանաձորում գիշերը սպասվում է 11, ցերեկը 20, Տաշիրում գիշերը 9, ցերեկը 18 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում նույնպես սպասվում է անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում կարկուտ։ Գյումրիում գիշերը սպասվում է 7, ցերեկը 18, Աշոտսկում գիշերը 4, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Իսկ Մայրաքաղաքում օրվա առաջին կեսին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին առանձին հատվածներում կդիտվի անձրև եւ ամպրոպ։ Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը սպասվում է 11, ցերեկը 22, Ավանում գիշերը 10, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսքանը, դիմացեք վատ եղանակին, մինչեւ կգա անտիցիկլոնը եւ այս արհավիրքները մի փոքր կմեղմի։ Շնորհակալություն։ Չգիտեմ, ինձ համենայն դեպս իհարկե կան մարդիկ, ովքեր անձրևային այդ վիճակներն ավելի շատ են սիրում, ես արև եմ սիրում, չգիտեմ, արևի հետ մեկտեղ միանգամից տրամադրությունը բացվում է եւ այլն։ Չնայած կան մարդիկ, որոնք սպասում են անձրևին եւ ասում են, «Վա, երբ է անձրև գալու, որ…» Այդ մարդիկ թող տեղափոխվեն Անգլիա։ Իսկական է։ Ճիշտ չեմ ասում, գնացեք Լոնդոն, վայելեք ձեր անձրևները, թողեք այստեղ արև լինի։ Գնացինք առաջ։ Գնացինք։ Բրազիլիան էլ վատ Բրազիլիա։ Այո։ Այ օրինակ ազատության հետաքրքիր դրսևորում են ցուցաբերել իտալացիները։ Իտալական Նեապոլ քաղաքի բնակիչները ցանկանալով իշխանություններին հասցնել անբարեկարգ ճանապարհների վերաբերյալ իրենց բողոքը դիմել են արտառոց քայլի։ Տեսնենք, նրանք ճանապարհներից մեկի փոսի կողքին տեղադրել են 2 տապանակար չինովնիկների համար։ Հայտնում է Euromag-ը։ Պատկերացնես մեզ մոտ ինչ կլիներ, որ ամեն փոսի մոտ տենց քարեր դրված լինեն, Շատ վատ տապանակարեր, կլներ։ ամեն քայլափոխին այդ քարերն են լինելու, տենց, մինչև տեղ Դրանց հասնենք։ վրա գրիշ մասնավորապես գրված է եղել, այստեղ հանգչում են Նեապոլի վարչակազմն ու բոլոր բնակիչների հույսերը։ Շատ տաքարյուն են իտալացիները։ Հարևանությամբ դրված են եղել ծաղիկներ եւ մոմեր։ Շատ հետաքրքիր է, բնակիչները պատմել են, որ չնայած ճանապարհները հաճախ են նորոգվում, այնուհանդերձ դրանք անորակ են ու մեծ փոսեր ունեն։ Իսկ եթե լուր նայ, օրինակ երբ ինչ-որ տեղ ես գնում, չէ՞ քաղաքից դուրս։ Այո։ Որպես օրենք հետ ես գալիս ներվայնացած
եւ մյուսը մեքենան տանում է սարքելու։ Ինձ թվում Կա է այդպիսի բոլոր բան։ վարորդները ինձ կհասկանան, հա, բայց գիտես ցավալ է, օրինակ Միացյալ Նահանգներում երբ որ ես վարում եմ, օրինակ շատ հազվադեպ եմ մեքենան տանում սարքելու արհեստավորի մոտ, իստեղ ավելի հաճախ։ Դրա համար չգիտեմ ում դիմեմ կամոց, բայց կուզենամ, որ այնպես Միացյալ Նահանգներում ես հաճույք ստանում մեքենա վարելուց, լիներ նաև այսպես, ոչ թե նստել մեքենա, արդեն այն գլխից, հա, նախապես իմանալով, որ ներվայնանալու ես այդ փոսերից եւ այլն։ Հուսանք որ լավ կլինի։ Իրականում մեծ ուշադրություն է պետք դարձնել ճանապարհներին, որովհետև ճանապարհներից էլ է, չէ, մեր առօրյան կախված, այսինքն տրամադրությունը, մեքենաների անսարք լինելը կամ ոչ, եւ դա նաեւ ազդում է բյուջեի վրա, եթե ճանապարհները սարքի Այսինքն համ ներվայնանում ես, համ նաեւ ֆինանս ես ծախսում։ Ոչ մի լավ բան չկա։ Ոչ մի լավ բան չկա, այո։ Իսկ օրինակ շատ հետաքրքիր տեսանյութ ունենք, որը որ մեր գործընկերուհին է պատրաստել Իրինա Մկրտչյանը, թե ինչքան բյուջե է հարկավոր 1 օրվա ապրուստը հոգալու համար։ Դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Թե դարքիրա։ Աշխարհի զարգացման հետ զուգահեռ ավելանում է մարդկանց պահանջմունքների սանդղակի ցուցիչը։ 15 տարի առաջ ընդհանուր բյուջեի ծախսի մեջ չէին մտնում ինտերնետը, բջջային եւ տեխնիկական այլ նորույթների վճարումները։ Արդյունքում այսօր մարդու ծախսերի զամբյուղը եռակի ավելացել է, իսկ աշխատավարձը ոչ։ Սոցիոլոգները գտնում են, որ մեկ մարդու կենսական պահանջները բավարարելու համար օրական անհրաժեշտ է 1000 դրամ։ Տնտեսագետները այս հարցի շուրջ ընդհանուր եզրակացության չեն գալիս, իսկ մեր քաղաքացիների պատասխանները խիստ տարբեր են։ Մենակ իմ անձի համար եւ մի 30-35 հազար։ 3000 դրամ։ 5000 չի երիկի, 10000։ 5000 երևի։ 3000 դրամ։ Մինչև 2000 դրամ։ 100000 դրամ։ 2000 դրամ։ Մի 1000 դրամ ասենք թե։ 7000 դրամ փող։ 3000։ 3-ից 5000 դրամ։ 200000։ Մի օքուն մոտ մի 5-10000։ 10000 դրամ չէ։ 1500-ից 2000 դրամ մեկ հոգու օրական ծախսը։ Սննդաբաններն ասում են, որ նորմայում մարդ պետք է սնվի 3 անգամ եւ սննդակարգի մեջ ներառի բոլոր տեսակի սննդամթերքներից փոքր չափաբաժնով։ Այդ հաշվի առնելով փորձենք հաշվել մեր օրական ծախսը։ Հացաբուլկեղեն 100 դրամ, բանջարեղեն 300 դրամ, կաթնամթերք 250 դրամ, հատիկեղեն 200 դրամ, մսամթերք 250 դրամ, ռուշակեղեն 200 դրամ, ըմպելիք 200 դրամ, միրգ 200 դրամ։ Այս ամենին գումարեք նաև տրանսպորտ, կենցաղային եւ այլ ծախսեր ու բազմապատկեք ընտանիքի անդամների քանակով։ Իսկ եթե ուզում եք ձեզ զգալ հրաշագործ, ապա ստացված գումարը բազմապատկեք ամսվա օրերի քանակով եւ համեմատեք ձեր աշխատավարձի հետ։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Դե ինչ շարունակում ենք բարի լույս, ովքեր նոր են միացել մեզ եւ շարունակենք, հա։ Հասմիկ, ինչի մասն ենք խոսելու։ Ես ուշադրությունը ուրիշ տեղ էր, որովհետեւ տեսնում եմ, որ ինչ որ կանանց մասն ենք խոսելու եւ շեղվեցի մի անգամից։ Շատ լավ է, առողջ ռեակցիա է, շատ ճիշտ ռեակցիա է, այո։ Տղամարդու ռեակցիա էր։ Իհարկե։ Համապատասխան, այո։ Անցնելով առաջ խոսում ենք կանանց մասին։ Տղամարդկանց համար նախատեսված Մաքսիմ ամսագրի, ուրեմն կազմած մոլորակի ամենասեքսուալ կանանց վարկանիշային աղյուսակը բազմաթիվ վեճերի պատճառ է դարձել ընթերցողների շրջանում։ Սա քեզ էլ կհետաքրքրի։ Նախ, առաջին հորիզոնականը զբաղեցրել է 20-ամյա ամերիկացի երգչուհի եւ դերասանուհի Մայլի Մայրուսը։ Так. Կներես Սայրուսը, ով արդյունքների պաշտոնական հայտարարումից մի քանի օր առաջ Twitter-ում հայտնել էր, որ ցուցակում լավագույնն ինքն է լինելու։ Դե նայ, օրինակ ինչ թվում է վատը չի, նայ։ Ու հաշվառելով, որ մենք հայերս ավելի շատ այսպես բացի վրա, այսինքն բլանդինկաներ ենք սիրում, ինձ թվում է բավականին լավ է։ Բայց գիտես ինչ, մի քիչ կարող էր ավել լինել նրա քաշը, կարծում եմ ֆորմաներ կան, տեղեր կան, կնոջ մարմնի մասեր կան, որոնք պետք է շատ ավելի այսպես ընդգծված լինեն։ Հիմա ոնց որ ավելի շատ հայ տղամարդիկ, որ կնոջ վրա պետք է ավելի շատ։ Ես չեմ ասում գեր լիներ, բայց օրինակ կոնքային մասը կարող էր շատ ավելի այսպես ընդգծված լինել։ Հայրասած բռնվելու տեղ լիներ, էլի, ասում են։ Գուցեև, այո, գուցե մի քիչ ասիական եմ մտածում, բայց ամեն դեպքում ասում էլի։ Դա բավական շատ տղամարդիկ ասին, ապրես հասո ջան, ապրի մեր Հասմիկը։ Լավ ասում, մի քիչ պապատի բանը լի, բայց դեսես։ Այո, նրան իդեպ բազմաթիվ այս երգչուհուն եւ դերասանուհուն Մայլի Սայրուսին բազմաթիվ ընթերցողներ այդ կոչման արժանի չեն համարում։ Տես ինձ հետ համախոհ մարդիկ կան։ Մի մասը նույնիսկ
տեղադրել է ամսագրին երգչուհու նոր երգը գովազդելու համար, որը կթողարկվի հունիսին եւ նշել են, որ երգչուհին ավելի շատ տղայի է նման։ Ահա, ես ինչ-որ բան գիտեի, որ ասում էի, փաստորեն։ Բացի այդ ցուցակում հայտնվել է գոյություն չունեցող մի աղջիկ, ամերիկացի ֆուտբոլիստ Մանտի Տեոյի հորինված ընկերուհին։ Նա զբաղեցրել է 69-րդ տեղը։ Փաստորեն ինչ-որ մեկը հորինել է։ Նայ, սա արդեն տեսնում ես։ Ահա։ Սելենա Գոմեսն է։ Սելենա Գոմեսն է։ Անցնենք առաջ, ուրեմն ըստ Մաքսիմ Աքսագրի ամենասեքսուալ կանանց տասնյակն ունի հետևյալ տեսքը։ Ահա, Ռիհանան, այ։ Առաջինը Մայլի Սայրուս, երկրորդը Սելենա Գոմեզ, երրորդ տեղում է Ռիհանան, այո, չորրորդ տեղում է Միլա Կունիսը, հինգերորդ տեղում է Ջենիֆեր Լոուրենսը, վեցերորդ տեղում է Ջենիֆեր Լավ Հուիթ, յոթերորդ տեղում է Էշլի Թիսդեյլը, ութերորդ տեղում է Քեյթ Ապթոն, իններորդ տեղում է Վանեսա Հաջենսը եւ 10-րդ հորիզոնականում է Էլիշա Քաթբերթը։ Որ մեկն էր Քաթբերթ, ահա։ Քաթբերթը այս է։ Սա էլ Քաթբերթ։ Նա հիմա ընդհանուր այսպես ես նայեցի եւ հասկացա, որ ավելի շատ նիհարներ, ասենք այսպես, ավելի շատ էին, քան Այո, փաստորեն հիմա մոդայիկ չեն, հա, այդպես։ Մոդայիկ է, բայց եթե նկատել ես, օրինակ անընդհատ այդ թեմաները կա, հա, այսինքն տարեց տարի, չգիտեմ, այդ մոդան էլ է փոխվում, հա, ժամանակին 70-ականներին ուրիշ մոդա էր, հետո փոխվեց, հետո անգամ մի քիչ ավելի շատ գերերն են, հետո նորից նիհարները, չգիտեմ, ինձ թվում է ոչ շատ չաղը, ոչ շատ նիհար, ինձ թվում է միջին չափս ամենալավ տարբերակն է։ Այո, բայց կա այսպիսի կարծիք, որ ըստ հարցումների ամենակատարյալ կանացի կազմվածքը ճանաչվել է Մերլին Մոնրոյի Այն այ, ինձ թվում է տեղը թե չնայած Մերլին Մոնրոն ինձ թվում է մի քիչ ավելի շատ։ Դե այն ժամանակվա ստանդարտներից ելնելով, այն ժամանակ 90-60-90 չէր, եթե չեմ սխալվում։ Հա, դա ինձ թվում է չափերը կապ չունի, մարդը սմարթ լինի, չէ՞։ Իհարկե, համն ու հոտը։ Բա ոնց, Reader's Digest ամսագրի հետազոտության համաձայն ամերիկացիներն առավել վստահություն են ներշնչում դերասանները, քան քաղաքական գործիչներ, ում կվստահեիք երկրի կառավարումը, հարցին ամերիկացիները չեն տատանվել եւ միանգամից պատասխանել են Թոմ Հենքսին։ Դերասանի։ Այո։ Հետաքրքիր է։ Տեսնում ես։ Իսկ մենք նրան են հաջորդում Սանդրա Բալոկը, Դենզել Վաշինգտոնը եւ Մերիլ Ստրիպը։ Իդեպ նախագահ Օբաման հայտնվել է ցուցակի 65-րդ տեղում։ Խայտարակություն։ Պատկերացնես։ Գրիշա, մենք հիմա կքննարկենք սա, բայց դիտենք գովազդ եւ վերադառնանք։ Այո, գովազդ շանթի եթերում գնացինք։ Կրկին բարի լույս, բարի առավոտ բոլորին սելերոստայտողներ, չնայած եղանակը այսպես տատանվում է, բայց ընդհանուր առմամբ թող տրամադրությունը բարձր լինի, իսկ բարձր կարող է լինել միայն այն դեպքում, եթե առավոտը սկսում եք մեզ հետ։ Գովացի մեզ։ Ոչինչ, փոքր կարելի է, փոքրիկ գովեստի խոսքեր, վստահ եմ շատերն արդեն ըմպում են իրենց մեկ գավաթ սուրճ, ինչը շատ հաճելի է, ամբողջ տանով մեկ տարածվել է սուրճի բույրը։ Ես նախանձեցի ձեզ հարգելի հեռուստադիտողներ, դեռ ես էլ կցանկանայի այդպես լիներ։ Անցնենք առաջ, ձեզ տեղեկացնենք հետաքրքիր նորությունների եւ լուրերի։ Այ օրինակ Բրազիլիայում համերգի ժամանակ բեմի վրա Փոլ Մաքքարթնին մորեխների կողմից ենթարկվել է հարձակման։ Պահո։ Այնուամենայնիվ The Beatles խմբի նախկին անդամը, ով հայտնի է կենդանիների նկատմամբ իր սիրով, հանգիստ շարունակել է համերգը։ Միայն Փոլ Մաքքարթնին կարող էր հանգիստ շարունակել համերգը։ Ասենք մի հատ քեզ վրա վերցրու, երգում ես եւ մորեխները։ Ես չեմ հիշում համերգներ, ես Լոս Անջելեսում եւ ինչ որ այտենց դե բացօթյա տեղեր, երևի մորեխներ են էլի, այդ չեմ հիշում ով էր։ Եվ հետո հարցակում եղավ վախից, ուրեմն ես ասեմ այդ երգիչը փախավ բեմից, դեռ ես Փոլ Մաքքարթին ըմբռնումով է մոտեցել այդ ամենը։ Բացի այն, ասեմ, որ նաեւ Փոլ Մաքքարթնին սկսել է այսպես հումորով, թե կես կատակ, կես լուրջ շփվել մորեխի հետ։ Մորեխ ջան, ոնց ես, նորմալ։ Այո, զրույցի է բռնկվել, վերջինս սակայն չի կորցել իրեն եւ սկսել է շփվել մորեխի հետ, որն իր ձեռքին էլ կանգնել էր, սա իմ փոքրիկ ընկերն է, որի անունը Harold է, ասել է Փոլ Մաքքարթնին։ Շատ հետաքրքիր է։ Դե, Փոլ Մաքքարթնի մասին իհարկե կարելի է անվերջ խոսել, իսկ մենք այս պահին լսենք Melodica Edge-ի այսօրվա երգը։ Այո, տեսնենք թե ինչ երգ է մեզ համար պատրաստել Արմեն Եսայանցը, խնդրեմ։
Բարև սիրելի հեռուստադիտող, այսօր Մելոդիկայի հերոսները 5 գեղեցիկ աղջիկներ են։ Մի խումբ, որը մի քանի տարվա մեջ իսկական իրարանցում առաջացրեց համաշխարհային շոու բիզնեսում, անցյալ դարի 90-ական թվականների վերջում։ Խոսքը Spice Girls խմբի մասին է։ Viva Forever երգը ընդգրկված էր խմբի երկրորդ ալբոմում Spice World և լույս է տեսել 1998 թվականին, լավ ընդունվելով թե ունկնդիրների, թե երաժշտական քննադատների կողմից։ Քանի որ երգի թողարկումից մի առ ժամանակ անց խմբի անդամներից Jerry Halliwell-ը լքեց խումբը, այն հիմնականում կատարվում էր մնացած 4 անդամների կողմից։ Երգը բավական լավ էր հանդես գալիս տարաբնույթ չարթերում, դառնալով խմբի 8-րդ սինգլը, որ արժանացավ պլատինե սկավառակի։ Սինգլը նաև կոմերցիոն տեսանկյունից էր հաջողակ, չնայած որոշ խնդիրների Ջերիի հեռանալու պատճառով։ Երգը գրավեց առաջին հորիզոնականները Մեծ Բրիտանիայում և Նոր Զելանդիայում, առաջին եռյակում էր բազմաթիվ եվրոպական և ասիական երկրներում։ Viva Forever-ի տեսահոլովակի ռեժիսորը Սթիվ Բոքսն էր։ Հոլովակում խմբի բոլոր անդամները հանդես են գալիս որպես փերիներ։ Երգը միշտ եղել է խմբի համերգների անբաժանելի մասը։ Հիշատակման է արժանի խմբի կենդանի կատարումը հանճարեղ տենոր Լուչանո Պավարոտիի հետ միասին, Պավարոտի և ընկերներ ամենամյա բարեգործական երեկոյի ընթացքում։ Կոմպոզիցիան բաժանումից հետո մնացած հիշողությունների մասին է։ Երգչուհին հիշում է ամեն ինչ, ինչ հաճելի էր միասին, ինչպիսի երազ էր դա, երգում նաև իսպաներեն տող կա, հաստամանյանը, այսինքն ցտեսություն, կրկներքը ուղերձ է սիրելիին, ում երգչուհին միշտ կսպասի հավետ։ Այսպիսով վայելեք այս բալադային ստեղծագործությունը Spice Girls-ի գեղեցիկ անդամների կատարմամբ։ Միշտ էլ երաժշտությունը էլ ավելի է բարձրացնում մեր տրամադրությունը, գցում է հիշողությունների մեջ, ինչու ոչ, օրինակ ես մի հատկություն ունեմ, ես հիշում եմ, որ երգի տակ եմ ներքո եմ համբուրվել առաջին անգամ։ Իսկ ես ասում եմ տրամադրությունը օրինակ եթե ինչի լինում անկեղծ, մեքենայում երաժշտությունը, նու պարզ է իմ սիրած երգերը միացնում եմ բարձր Մի երգ կասես։ Անգամ մի երգ դնում եմ, հա, բարձր, հիմա օրինակ Michael Bublé-ի երգերից կա, կամ Frank Sinatra, կարևոր չի որ երգը բարձր դնում, 4-5 րոպե տրամադրությունից մի անգամից բարձրանում։ Այո, երաժշտությունը իսկապես բուժում է հարգելի հեռուստատողներ, կարող եք դուք էլ եթերից հետո բարձր միացնել տանը երաժշտություն եւ երաժշտաթերապիա անել։ Այ ինչու՞ չէ։ Իրոք օգնում է։ Գրիշ, ես հիշում եմ տարիներ առաջ դու այդպիսի փորձեր էիր անում, ինչ որ ներկայացումների մեջ էիր հանդես գալիս, այդպես Դա 20 տարի առաջ, 25 տարի առաջ մետրո թատրոնը հիմնեցինք, հետո տարիներ գիտես արդեն զբաղվում եմ շոումենությամբ, ամեն ինչով բացի թատրոնից, բայց միշտ ուզում էի եւ վերջո արեցինք այդ ներկայացումը, որի մասին երևի արդեն շատերը գիտեն, Ջինջան ներկայացումը։ Ջինջանի մասին է խոսքը, այո, երբ կարող ենք գալ եւ վայելել այդ ներկայացումը։ Իդեպ վաղը մայիսի 14-ին Սիլերուստայի տոնը, ովքեր չեն տեսել, ուզում եմ հրավիրել Ստանիսլավսկի անվան դրամատիկական թատրոն երեկոյան ժամը 7-ին Ջինջան ներկայացումը դիտելու։ Ինձ թվում է ձեր դուրը կգա։ Այո, ես ինքս բնականաբար անպայման Դու հրավիրված ես։ Շատ շնորհակալություն, ես կգամ, ձեզ եմ խորհուրդ տալիս հարգելի հեռուստատողներ, որտեղ մեր կյանքում շատ հաճախ մեզ չեն բավարարում դրական լիցքերը, ծիծաղը, լիաթոք ծիծաղ, ինչը որ կլինի ներկայացման ընթացքում։ Շարունակենք։ Այո, շարունակենք եւ խոսենք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, որը հետաքրքիր թե կանանց համար, թե տղամարդկանց։ Միշտ ասում ենք, չէ, կանայք սիրում են ականջներով, բայց պարզվում է, որ ոչ միայն կանայք են սիրում ականջներով, Գրիշա։ Միանշանակ կարող եմ ասել, շատ հաճախ տղամարդուն, երբ որ մի հատ լավ բան ասում, չէ, կինը։ Հաճոյախոսություն, գովեստի խոսք։ Միանգամից տրամադրությունը բարձրանում է, ինքն ավելի շատ տղամարդ ազգում։ Մի խոսքով շատ ճիշտ է, տղամարդիկ են ականջներով սիրում։ Այո։ Եվ տղամարդկանց շատ դուր է գալիս, երբ իրենց գովաբանում են։ Նրանց համար հատկապես հաճելի է գովաբանություններ լսել սիրելի կնոջ շուրթերից, ով նրան ամենից ամենան է համարում։ Հաճախոսությունները նրան անհրաժեշտ են ոչ միայն ինքնագնահատականի բարձրացման համար, այլ օրինակ յուրաքանչյուր տղամարդ ցանկանում է լսել, որ իր սիրելիի համար ամենալավն է աշխարհում։ Տղամարդուն անհրաժեշտ է տեղին գովաբանել, գնահատելով հատկապես այն հատկանիշները, որոնք վկայում են նրա առնականության մասին։ Այդ դեպքում հələ անտեղի էլ ուղղակի ասել, եթե անգամ սուտ է, դա կանանց են ուղղակի խորհուրդ տալիս, ու տղամարդը իրան շատ լավ կզգա։ Այո, իսկ ամենագլխավորը հաճոյախոսությունը պետք է անկեղծ լինի։ Այսինքն եթե Ես դա անկեղծ պետք է լինի, այդ եմ ասում, շատ տեղերում կարող անկեղծ չլինի, բայց մեկ-մեկ ինձ թվում է խելացի կանայք այդպես են անում։ Իմաստուն կանայք կարող են։ Պետք էլ չի, բայց այդպես իմաստուն լինելով խելացի, մենք ասում ենք, վայ Մարջան, քո նմանը չկա։ Ու տղամարդը միանգամից նվեր է առնում։
ու ավելի ուշադիր լինում։ Լավ, շարունակենք եվրոպական հայտնի պարբերականներից մեկը հարցում է անցկացրել պարզելու համար, որոնք են ամենագրավիչ մասնագիտությունները։ Եվ այսպես կանացի ամենագրավիչ մասնագիտությունների վարկանշային աղյուսակը գլխավորում է ուշադիր մերկապարուհու մասնագիտությունը 30% ձայն։ Երկրորդ եւ երրորդ տեղերը կիսում են բորտ ուղեկցորդուհին եւ ֆոտոմոդելը։ Ինձ թվում է հարցումն անցկացվել է միայն տղամարդկանց շրջանակներում։ Այն էլ են տղամարդկանց, որոնք լավ հետո կասեմ։ Լավ, հետո։ Այնուհետև հաջորդում են մերսողի, բուժքրոջ, ֆիթնես մարզուհու, քարտուղարուհու, սպասուհու, դերասանուհու եւ բալետի պարուհու մասնագիտությունները։ Պատկերացնում եք։ Պատկերացնում եմ, շատ հետաքրքիր է, օրինակ ես շատ կցանկանայի։ Դու ինչ կցանկանար օրինակ, եթե մերկապարուհի չէի ցանկանա։ Ահա։ Երևի բորտ ուղեկցորդուհի։ Հա, ինձ թվում է քեզ կսազեր։ Այո, ինձ շատ են ասել, միջալով դրա համար եմ ասում։ Ինչ կցանկանաք թե, այո, ես էսպես շատ ուրախ դրամատուրգիա։ Ոչ, ես սիրում եմ շփումը մարդկանց հետ։ Էկոնում կլասում էլ չէի հրաժարվի, իհարկե բիզնես կլաս էլ կգնայի, կգայի էսպես աչիկներով կնայեի բոլորին, կփորձեի դրական լիցքեր հաղորդել ուղևորներին, կզրուցեի նրանց հետ։ Կտեսնեի թե ինչ հոգեբանական խնդիրներ ունեն, կփորձեի օգնել նրանց, թեկուզ խորհրդով, թեկուզ ժպիտով։ Ինձ թվում է թե Հասմիկ Կարապետյանը աշխատեր բորտվերսուի, Արմավյան չէր փակվի։ Շատ ճիշտ բան ասացիր, շատ ճիշտ։ Կորցրել եք, այո։ Այնպես որ հարգելի ուրեմն կոմպանիաներ ի նկատի ունեցեք այդ փաստը։ Հաջորդ անգամ է որ Հասմիկին անպայման հրավիրեք ձեզ մոտ աշխատելու։ Չէ, դա որ Հասմիկը միանշանակ բարձր տրամադրություն է փոխանցում, ինձ թվում արդեն բոլորը շատ լավ հասկանում են եւ տեսնում են։ Շատ շնորհակալ եմ։ Անցնելով առաջ, տղամարդկանց մասնագիտությունների վարկանշային աղյուսակը 18%-ով գլխավորում է ֆիթնես մարզիչը։ Այո, ես համաձայն եմ։ Բայց ասեմ ինչու, որովհետև ֆիթնես մարզիչը քեզ գեղեցկացնում է, անշահախնդիր, այսինքն ոչ մի նախանց չկա։ Համոզված ես, որ անշահախնդիր։ Ես համոզված եմ, ինձ մոտ միշտ այդպես եղել, չգիտեմ ում մոտ ոնց, բայց անշահախնդրությունը ինձ ուղեկցում է։ Փորձենք հավատալ, հետո։ Մի փորձիր, հավատա Գրիշ։ Հավատանք։ Երկրորդ տեղում մերկապարողն է, 17%։ Եւ կանանց մոտ եւ տղամարդկանց մոտ Մերկապարողը երկրորդ տեղում է, այո։ Երրորդ եւ չորրորդ տեղը 15%-ով կիսում են մերսողն ու զինվորականը։ Ես հարգում եմ զինվորականներին, ուրեմն ցանկում ընդգրկվել են նաև բարմենի, օդաչուի, փրկարարի, մոդելի ու նավաստիի մասնագիտությունները։ Չէ, շատ ճիշտ ընտրված է։ Հա, օբյեկտիվ է, չգիտեմ։ Եվրոպացիների մեծամասնությունը գտնում է, որ կնոջ աշխատավայրում գրավչություն է հաղորդում, ուրեմն մասնագիտական համազգեստը։ Համաձայն եմ, դա 53%-ն է կազմում, իսկ տղամարդկաց այն աշխատանքը, որտեղ անհրաժեշտ է քաջություն դրսևորել 29% եւ ուժ ցուցադրել 28%։ Այ ուժը միշտ եթե տղամարդու մասին խոսում, դու համաձայն ես։ Իհարկե, ուժը միշտ էլ գեղեցկացնում է տղամարդուն։ Իդեպ նշեմ, խոսեցիր բուժքույրերից, 3 մայիսի 12-ը տոնական օր էր, բուժքույրերի օրն էր 3։ Այսինքն կարծում եմ, որ կարելի է նրանց նվիրել մեկ օր, որովհետև նրանք հոգում են մեր առողջության մասին, շատ հոգատար են, մեծահոգի են, համբերատար ամենակարևորը, այնպես որ շնորհավորում ենք հարգելի բուժքույրեր։ Այո, ես էլ եմ շնորհավորում, որովհետև ես էլ բժիշկ լինելով ինձ ընդհանրապես ինչ որ բժշկության հետ կապ ունի, շատ հաճելի է։ Դրա մասին էլի կխոսենք, իսկ հիմա կրկին գովաստ։ Այո, գովաստներ եթերում։ Սպիտակ խալաթով ու ճնշման սարքը ձեռքին։ Նաիրա Երեմյան իրեն այս տեսքով հիշում է դեռ փոքր տարիքից։ Փոքրիկ բուժքույրը բռնում էր ծանոթ ու անծանոթ մարդկանց ձեռքն ու առաջարկում իր օգնությունը։ Իսկ դեղատոմսը բոլորի համար նույնն էր, ժպիտ, ինչին հիմա ավելացել են նաև մասնագիտական հմտությունները։ 2 ժամը մեկ մենք պետք է պարտադիր կատարենք ջերմաչափում։ Երբեմն մենք ավելի հաճախել ենք կատարում, եթե դրա կարիքը լինում է, բայց պլանային 2 ժամը մեկ կատարում ենք ջերմաչափում, զարգերակային ճնշման չափում։ Ասում են բուժքույրը միակ մարդն է, ով կռվի դաշտից դուրս է բերում վիրավորներին, խնամում նրանց հարկ եղած դեպքում 24 ժամ անընդմեջ։ Խաղաղ ժամանակներում էլ բուժքրոջ աշխատանքում ոչինչ գրեթե չի փոխվել։ Լավ ես, բալես։ Գլուխդ չի ցավում, խաղացել ես, գիշերը լավ ես քնել։ Ապրես դելու։ Մեր աշխատանքը շատ ծանր է, դժվար, բայց մենք այն շատ սիրով ենք կատարում։
Եվ հենց այդ պատասխանատվությունը, այդ մեծ սերը հիվանդի հանդեպ, մեր աշխատանքի, մասնագիտության հանդեպ մեզ բերում է աշխատանքի։ Եթե դու չսիրես, կյանքում չես կարող աշխատել, որովհետև այստեղի աշխատանքն է այնց աշխատանքա, որ ինքդ էլ ես զարմանում, թե ոնց ես այդ ամեն ինչը կարողանում անես ու տանես, բայց այն վերջի արդյունքը, որ ինքը դեպի լավ է ու լավ է, այդ պահ մոռանում ես ամեն ինչ։ Բուժքրոջ հագեցած աշխատանքային օրը սկսվում է փոքրիկ ժողովով։ Բժիշկներն այն անվանում են պիծի մինուտկա, երբ 5 րոպեի ընթացքում քննարկում են ողջ օրվա անելիքը, նույնիսկ իրենք են զարմանում, թե ոնց են հասցնում։ Բուժքույրը պետք է սիրի իր մասնագիտությունը առաջինը, պետք է բարի սիրտ ունենա, պետք է խելացի լինի, պետք է հասկանա իր աշխատանքը, ազնիվ, պատրաստական, բարի հոգի, բարի խիղճ, եւ պետք է ամեն պահ իր խղճի դեմ պատասխան տա։ Բուժքույրերն իրենց մասնագիտական հմտություններն առաջին անգամ ցուցադրել են Ղրիմյան պատերազմի ժամանակ, բայց այդ ժամանակ նրանց անվանում էին գթասիրտ քույրեր, որոնց ղեկավարում էր Ֆլորենս Նայտինգեյլը։ Ի պատիվ գթասիրտ քույր Ֆլորենս Նայտինգեյլի բուժքույրերի միջազգային խորհուրդը 1974 թվականին որոշում ընդունեց, որ ամեն տարի մայիսի 12-ին նրա ծննդյան օրը աշխարհը նշում է բուժքույրերի տոնը, որը ոչ թե մասնագիտություն է, այլ կոչում, որը պատասխանատվությամբ պետք է կրել։ Արթուր Օսիպյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Շնորհավորում ենք բոլոր բուժքույրերին, բոլորին, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ։ Եվ քանի որ ես բախտավիճակվել այս վերջի 3 տարին վարել պարային նախագծեր, ես ուրեմն պնդեցի եւ պահանջեցի, որ մենք ունենանք հյուրեր հենց այդ ասպարեզից։ Եվ հաջողվեց, ասեմ։ Եվ հաջողվեց, սիրով ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր հյուրերն են ուրեմն Արինա Արարատյանը եւ պարողներ Կարեն Խաչատրյանը եւ Հասմիկ Տեր Գրիգորյանը։ Բարի առավոտ։ Ոնց է տրամադրությունը, առավոտ շատ լավ շուտ, հա։ Այսպես մենք ձեզ ավելի կարտնացնենք ընթացքում։ Պայթադրոնեք եւ իհարկե որտեղ կան մի շարք հետաքրքիր ներկայացումներ, չէ՞ Արինա, բայց այսօր խոսելու ենք ուրեմն Չիպոլինոյի արկածների մասին, հա, այդ ներկայացման մասին, մանկական պարային, ինչը շատ կարեւոր է։ Ներկայացում։ Ինչու ընտրեցիր Արինա ջան, հենց այդ գործը ստեղծագործել։ Չիպոլինոյին ընտրեցիր։ Ինչու հենց Չիպոլինոյին, նախ եւ առաջ շատ էի սիրում այդ բուլտիկը։ Եվ երաժշտությունը շատ լավ էր, շատ էր դուրս գալի։ Ու միտք ծնվեց երեխաների ուժերով, երեխաների համար ներկայացում բեմադրվի։ Ճիշտն ասած, մի քիչ դժվարություններ եղան, որովհետեւ պարտիտուրա չկար։ Մենք ընդհանրապես կլավիր ունեինք մեր ձեռքում եւ Արմենը Սարգսյան 0-ից հավաքեց, առանջրով կարեց ու սկսեցինք աշխատել երեխաների հետ, հետո կարիք ունեցանք դիմենք լուրջ հասակով մեծ դերասաններին։ Ուզում եմ անպայման թվեմ իրանց, դա Լևոն Նահարությունյան, դա Կարեն Խաչատրյան։ Մեծերից։ Ինքը հիմայա մեծ, հետ վաղտ ինքը ենքան էլ մեծ չէ։ Ահա, փոքրիկ է։ 17-18 տարեկան էր, Արսեննա Գրիգորյան, Սուրեննա Ռուստամյան։ Հիմա մեր հետ Հարութնա Թոփալիձիս եւ Քնարիկ Կարապետյանը։ Լավ կազմ է, իսկ երեխաները քանակությամբ ինչքան է։ Օй, ես չասեմ ինչքան է, որովհետեւ 65 հոգի բեմի վրա։ 65 երեխա։ Դժվար չէ աշխատել այդ քանակությամբ երեխաների հետ։ Ասմիկ ջան, եթե ես իմանայի, որ դժվար է, ես այդքան չէի գրավի։ Հասկանալի է, պաստոն Да, счастье в неведении։ Հասկանալի։ Դա մենք ռիսկով 65 հոգանոց ներկայացում ենք բեմադրել։ Սիրվեց այդ ներկայացումը հանդիսատեսի կողմից։ Ինչքան ժամանակ է այն արդեն 8 տարի է խաղում ենք։ 8 տարի է խաղում ենք։ Կան ինչ դերես խաղում ավելի sense ընդլայնված պատմի եւ ինչքանով կապ ունես այդ դերի հետ։ Ես փոխառնվածքով։ Ասում ռուսերենով Պրինց Լիմոն։ Կիտրոն Արքայազն հայերեն, Կիտրոն Արքայազն։ Պրինց Լիմոն եմ խաղում, ես 18 տարեկան էի, դեռ ասենք նոր էի մտնում ասպարեզ, պարային լուրջ ինչ որ խաղարկային, ես դեռ ոչ մի Եվ լիմոնը օգտագործում էր միայն տեկիլայի հետ։ Տեկիլա չէր խմում ինքը։ Ես դեռ չէի մտել ասպարեզ պարային, ընդհանուր լուրջ պարային ասպարեզ չէի մտել, կայի ասպարեզում, բայց տենց հարեկամության ստուդիայում էի պարում։
Արինայի կողմից ստացա հրավեր, որ բարեմ այդ ներկայացման մեջ։ Պրինց Լիմոն իմ համար դա մի քիչ շատ բարդ էր։ Լինի բիրիվը, ճիշտն ասած, մենք ունեինք պրինց Գարիկը Գամազյան, ինքը իրոք պրինց է, ինքը կյանքում էլ է պրինց։ Հետո ինչ եղավ։ Հետո որ Կարենը մտավ դահլիճ, ասեցի Գարիկ դու գնացիր Չիպոլոներ, Կարենն է Լիմոնը։ Նշեմ, որ ես շանթիում մասնակցել եմ պրոյեկտին, այդ ամեն ինչը ես որ ստացել եմ, խաղարկային եւ այդ ճանապարհը, որ ես անցել եմ, պարային ասպարեզում սկսել եմ Արինայի մոտ։ Այսինքն այդ ամեն ինչին ես սպարտական եմ Արինային, որովհետև ես փակ էի ինքս իմ մեջ, որպես պարող, որովհետև պարողներ կան, նայում եք անհետաքրքիր են ու շատ լավ շարժվում են, բայց ոչ մի խաղարկային եւ շարժում չունեն։ Իսկ Արինայի մոտ այդ ուսումը ես ստացա եւ Կարեմա գովում ես Արինային, որ հաջորդ ներկայացմանը դու նորից խաղաս իրա մոտ։ Ասա դա էլ կա, էդ էլ կա, հա։ Բայց ամեն ոչ դեպքում մի ներկայացում չի բեմադրում առանց Կարեն Խաչատրյանի։ Ահա, աբայուդ նգովացի։ Դե ես էլ փորձում եմ ամեն կերպ, այս մի քիչ դժվար գործընթացում, մեր բարային աշխարհում չկորցնել Արինայի հետ աշխատելու այդ հենց հաճույքը, որովհետև ես ամեն ինչ անում եմ, որ այդ շատ գործեր ունեմ կողքից, բայց համատեղ եմ։ Իսկապես տես Արինան իրոք ես էլ եմ Արինային շատ մոտիկ, շատ լավ անձնավորություն, պրոֆեսիոնալ, ինտելիգենտ, դա էլ շատ հազվադեպ է հանդիպում այդպիսի մարդկանց։ Օրինակ լսել եմ, որ ներկայացումը դուր գալիս ոչ միայն երեխաներին, նաև լսել եմ, որ մեծերն մեծ հաճույքով նայում են։ Այդպես է, Հասմիկ ջան, քեզ էլ լսել։ Միանշանակ ու այդ կրկնակի ավելի մեծացնում է հաճույքը հենց խաղալու բեմում։ Ու ես ինչ եմ նկատել, որ երևի այս ներկայացման ամենակարևոր կետը այն է, եթե զուտ մանկականից, ինչ որ Չիպոլինոյի արկածներից ու մուլտիկից մենք վերացարկվենք, հա, այս մի ներկայացումը, որտեղ որ բարին հաղթում է չարուն։ Ու այդ առումով, չգիտեմ կոնկրետ, մենք բաղ չի վիճակվել դեռևս ինչ որ արտերկրում հանդես գանք հյուրախաղերով, բայց հայաստանյան ինշալլահ, բայց ինչ վերաբերում է հայաստանյան հանդիսատեսին, նկատել եմ, որ այդ ծարավը, երբ որ բարին հաղթում է չարին կա ու անգամ այս մանկական ներկայացման մեջ այդ վերջը տեսնելով, այդ happy end-ը տեսնելով, իրոք մեծերն են ոգևորվում, եւ կարծում եմ հենց այդ գլխավոր պատճառը, որ մեծահասակներին նաեւ Դե լավ, որ գոնե հեքիաթներում դեռ բարին հաղթում է։ Այո, կյանքում էլ է հաղթում, կա դեռ այդ երևույթը, մենք կշարունակենք Հասմիկի հետ զրույցը, Գրիշա, դիտենք գովաստ եւ վերադառնանք։ Այո, գովաստ շանթի եթերում։ Շարունակում ենք զրույցը մեր հյուրերի հետ, անդրադառնանք մեր Չիպոլինո մանկական պարային ներկայացման հերոսուհիներից մեկին, Հասմիկին, որը մարմնավորում է հենց Չիպոլինոին։ Այո, հեշտ է խաղալ Չիպոլինո եւ ինչքանով է ձեր կերպարը համահունչ ներքին աշխարհի հետ։ Բայց շատ հեշտ է խաղալ, որովհետեւ այն տարբերակներից եմ իշտեղել, որ Արինան էլ երևի կհաստատի, որ ես տղաների կերպարները շատ ավելի լավ եմ կատարում, քան աղջիկների կերպարը։ Չիպոլինոն ավելի տղա է։ Չգիտեմ, երևի դա մանկությանս հետ է կապված, որ ես եղել եմ պացան աղջիկներից, որոնք ավտոտնակների վրա վազել են, ինչ որ ծառերի վրա, թթի ծառերի վրա, հա, մասնավորապես։ Չիպոլինը տուն արի շուտ։ Որտեն դեռ 2005 թվականին ես դեռ 13-14 տարեկան աղջիկ էի, որը դեռ էլի մեկ այդ տղայական վիճակներում էր, երբ որ Արինան բեմադրեց ու ընդհանրապես միշտ պարային բեմադրություններում, եթե կար տղայի կերպար, ես միշտ մարմնավորում էի հենց այդ տղայի կերպարը, ինձ միշտ ստացվում էր, հա, չափազանց sense կոկետ էի, չափազանց ինչ որ հետաքրքիր եւ այլն։ Ու նաև ունեմ երկու եղբայր, այսինքն գիտեմ նաև տղա լինել, ինչպես պետք է դա կատարել, իսկ ինչ վերաբերում է Չիպոլինոյի կերպարին, էլի արդարության համար կյանքում էլ մարտնչող, չարի դեմ չխոնարհվող եւ այլն կերպար եմ, դրա համար հա երևի հենց այդ էր հաջողության գրավականը, որ իսկապես դրանից Հասմիկի օպտիմիզմը եւ ժպտերեսությունը դա զգացում է, լավ է, անմիջապես զգացվեց։ Ահա։ Հավելեմ, որ Հասմիկը նաև արևելագետ է, մասնագիտությամբ։ Ասենք որ գովազդի ընթացքում պարզեցինք, որ Հասմիկը արաբերեն գիտի։ Կարճ, հա, Չիպոլինո ներկայացումը շատ լավ ներկայացում է, հրավիրում ենք բոլորին արաբերեն։ الممثلة تشيبولينو جيدة جدا تفضلوا وشاهدوا. Ամեն ինչ պարզ է։ Ամեն ինչ պարզ է։ Ասպարսոյաստը ничего не понятно։ Սիրահայրը թողգան։ Այո, սիրահարը հասկացան մեզ։ Լավ, Արինա, ես գիտեմ, որ լսել եմ, որ ինչ որ ձևավորման փոփոխություն ա եղել, հա, բեմադրություն։ Այո, մենք ունենք նոր բեմի ձևավորում։ Ինչ ա եղել այդ դեպքում։ Միջև այդ ինքը ավանդական
տնակներ էին առանց զադնիկի, չգիտեմ զադնիկ հայերեն ոնց կարելի ասել։ Ետևի։ Առանց ետևի ասմիկներ արաբերեն ասի, չէ՞ ամեն ինչ։ Տակի զուրջ գալ էլի, քանի որ հայերեն չգիտենք, գոնե արաբերեն։ Զադնիկ, բլլավահաբա։ Հիմա մենք ունենք շատ շքեղ բեմի ձևավորում, որը արված է մանկական գեղագիտական կենտրոնի սաների եւ սոզ գյուղերի երեխաների ձեռքերով, իրանք նկարել են այդ ամեն ինչը եւ երեխաներ են նկարել։ Այո, շատ սիրուն է, շատ հավաքեց բեմը եւ լրիվ ուրիշ պատկեր է հիմա մեր մոտ։ Ու ուզում եմ շնորհակալություն ասեմ իրանց դասատուներին Գայանե եւ Աննա Միքայելյաններին։ Ես ասեմ, որ մենք շատ լավ երեխաներ ունենք։ Ես ինչ որ մի ժամանակ շատ քննադատում էի, հա, ասում եմ, այ չէ, դե կա, չէ, տարիքային բանել կա, ասում ես, երիտասարդները գուցե ավելի պակաս, բայց այս շփվելով նախագծերի միջոցով երեխաներ, երիտասարդներ, հասանկեղծ եմ ասում, շատ լավ երեխաներ կան, այն հետս կամազարես, շատ տաղանդավոր, լավ, դաստիարակված համով հոտով, այդ դիմում եմ այն մարդկանց, ովքեր այդ տարբերությունը դնում են եւ գուցե թվում է որ ջահելները ավելի, չգիտեմ, մենք ավելի բարձր, իրանք ավելի բան, չէ, անկեղծ եմ ասում, որ շատ լավ երիտասարդություն ենք երեխեք, շատ Այո, հիմա դա ավելի ակնհայտ է հաստատ։ Իմիջիալոց մենք ունենք տեսանյութ, հենց ձեր ներկայացման ժամանակ նկարահանած, դիտենք եւ վերադառնանք։ Խնդրեմ, տեսանյութ։ Դիտում ենք։ Մի օր սոխը տրորեց կիտրոնի ոտքը եւ նրան դատեցին։ Անհրապույր ստացվեց ճիշտ է։ Հրապուրիչ տարբերակը պարային ներկայացումն է, որն ապրիլի 8-ին եւ 9-ին Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի բեմում էր իտալացի Ջիաննի Ռոդարիի Չիպոլինոյի արկածները։ Ներկայացումը վերաբեմադրվել է։ Մենք 8 տարի պատրաստվել ենք։ Բեմադրիչը խորեոգրաֆ Արինա Արարատյանն է, երաժշտության հեղինակը Կարեն Խաչատրյանը։ Բեմադրության մեջ ներգրավված են անվանի դերասաններ ու պարողներ։ Սպասում եմ, որ լավ, ուրախ եւ որակյալ ներկայացում կլինի այսօր։ Վստահ եմ, որ անպայման գունեղ եւ շատ հետաքրքիր ներկայացում պետք է լինի։ Ներկայացման մեղավորները պատկերներ ցուցահանդեսից մանկական պարային ստուդիայի սաներն էին։ Ես Չիպոլինոյի քույրիկն եմ, Չիպալետան, որ շատ չարաճճի երեխա է, մրջունի, կամանցիր էլի, որ սա մյուս մրջուններին ասում է ինչ անել, անհանգիստ եմ լինում, բայց այս համերգին անհանգիստ չէ։ Արկածների հեղինակը 3 բառով է բնութագրում ներկայացումը։ Պոզիտիվ երեկոյի լավատեսական տրամադրություն։ Խաղում եմ Չիպոլինոյի հայրիկի կերպարը, հայրիկ սոխ։ Ես ուրախ եմ, որ կրկին բեմահարթակում է ներկայացումը։ Հրաշալի կոլեկտիվ, հրաշալի մարդիկ են, պրոֆեսիոնալ, ու ես էլ շատ լավ եմ զգում։ Բեմականացման գլխավոր հերոսն էլ պետք է տղա լիներ։ Պարուհի Հասմիկ Տեր Գրիգորյանն է։ Դերափոխումը ստացվել է, կերպարանափոխումը դեռևս չեն դժգոհ, համենայն դեպս ինձ կերպարը շատ է դուր գալիս։ Բոլոր մրջունիկները դարձել են արդեն ծաղիկներ, Չիպոլինը մնացել է նույնը։ Անverջ կարող եմ գալ եւ նայել այս բեմադրությունը։ Հուսով եմ մենք հիմա այն հաճախ կխաղանք։ Պատմեցինք տեսածի եւ լսածի մասին։ Դալիճի երեխաներն ամբողջ ներկայացման ընթացքում ծիծաղում էին, ուրախանում, թռչկոտում։ Սա ոչ միայն Չիպոլինոյի, այլ նաեւ նրանց արկածներ։ Լիլիթ Բարսեղյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Իսկապես դիտելով տեսանյութը արդեն ակնհայտ է, որ շատ դրական լիցքեր կարող է ստանալ ներկայացումը դիտելուց հետո։ Դե ամեն ինչը բարի պլաստիկայի, չէ, ներքո է ամեն ինչը։ Այլով այ մասն են ուզում։ Համեր Հարությունյանը պարում, հա, չէ, բավականին պլաստիկ է։ Գրիշա, ես ուրեմն պատմեմ մի դեպք, որ եղել է, ես նոր պետք է Լովային զանգեմ եւ հրավիրեմ իրան շատ խնդալու էր, որտեղ ասում Լովա ջան ներկայացում եմ բեմադրում կգաս խաղաս, հերվից եմ գալի։ Այ առաջի պատասխանը ինչ ա եղել հետո։ Ասեց այո։ Ասի բայց մանկական ներկայացում է, ասեց ավելի լավ։ Ասի Չիպոլինոյի արկածները, ասեց շատ եմ սիրում այդ հեքիաթը։ Ասեմ դյաջուշ կտիկվա ես խաղալու։ Իմ ամենասիրած կերպարն է։ Ուստեղ ես արդեն այո իմ վերջի դովը բանից ասի, բայց պարային ներկայացում է, ստեղ Լյովան տվեց մի 2 վայրկյան պաուզա ու ասեց, բայց ես այնքան էլ լավ չեմ պարում։ Տեսար հարցը։ Անկեղծ խոստովանել է։ Վերջի ինչ բաներ
Ինքը պարային, տենց զուտ պարային կտորներ չունի, բայց առանց Լևոն Հարությունյանի այս ներկայացումը իհարկե տենց շքեղ չէր լինի, տենց հետաքրքիր չեն լինի։ Ձեր կերպարը ինչքանով է ձեզ հոգեհարազատ, արդյոք հեշտեգ կերպարն է փոխվում, լիմոն, ահա, կիտրոն, այսինքն մարդ, ով պետք է այսպես քթերը կախած լինի, մի քիչ այսպես բողոքող, թթու, այդպես էլ կա։ Այս ներկայացման մեջ մի քիչ ինքնահավան եւ Մուլտֆիլմում մի քիչ ուրիշ ձև է, իր կերպարը, ակտիվ ավելի, ստեղ ինքը ավելի ինքնահավան է եւ այս վիճակների մեջ ինքնասիրահարված մի արքայազգ։ Այս տենովը կարա ինքը խոսա։ Այս վիճակները։ Ինքը բայց ասենք ինձ այս 8 տարվա մեջ շատ բան է փոխվել, ամեն ներկայացումը փորձում եմ մի փոքր բան ավելացնել, հանել, լնել, ինքս իմ կերպարի հետ կապված գումարելով Արինայի նկատողությունները, ինձ թվում է այս շատ հարազատ կերպար է ինձ, ու այս կերպարը, ասենք, ես չեմ կարող մոռանալ, եթե այսօրվա ինձ հետո հետ չխաղամել այդ կերպարը, ես չեմ կարող մոռանալ, որտեղ ես սկսել եմ դրանից։ Լավ, իմպրովիզի մասին Կարինը ասեց, բոլոր դերասաններ շատ հաճախ, հա, երբ որ ներկայացումը խաղում են մի քանի անգամ, ու սկսվում են իմպրովիզացիաներ, եւ շատ հաճախ դա ռեժիսորին ջղայնացնում է, որտեղ շատ են շեղվում, շատ։ Կան են շատ շեղումներ Արինա ջան, իմպրովիզը լավ բան է, ես ողջունում եմ եթե չափի մեջ, ինքը ունի չափ։ Ինչքան ուզում ես իմպրովիզացիաը աշխատավարձից կտրում։ Գրիշը ես ասեմ, որ ես ամեն ինչը գրում եմ բարեգործական բնույթ եւ ոչ մի դերասան երևի բրավո, իսկապես լուրջ է փաստել։ 8 տարի էլ այդպես է եղել։ 8 տարի անշահախնդիր դերասաններ գալիս է։ Լյովան էլ։ Այո, Լյովաներ կա այս կյանքում։ Լյովան էլ, Արսեն Գրիգորյանն էլ, որը պամիդորի կատակ, բայց իրոք, այսինքն դու բարության առումով փաստորեն ճիշտ ես։ Տեսնում ես, որ անշահախնդրություն կա դեռ մեր օրերում։ Խնդրեմ, այն էլ ինչքան։ Անկյուն եմ կանգնացնելու հիմա քեզ։ Լյովային, չէ։ Քեզ։ Եղել են շատ դեպքեր իմ կյանքում պարային, որ տենց հնարավորություններ, ոչ թե հնարավորություն եղել են պահել, որ պետք է ես ինչ-որ էլի բարեգործական, ինչ-որ միտեղ պարեի, ինչ-որ մեկի համար։ Մեկ անգամից ավել էլ չեմ պարել ես, ոչ թե բարեգործական, այլ տենց ընկերական, որովհետև ոչ բոլորի համար կարող ես տենց բան անել։ Իսկ 8 տարի անընդհատ Արինայի հետ աշխատել ոչ թե բարեգործական, այլ հաճույքի համար քո ներքին աշխարհը ավելի հարստացնելու ու քո հաճույքի համար կոլեկտիվից ինչքան շատ բան է գալի, չէ՞։ Բայց դուք շատ ավելի ցանկ մի բան եք վերցնում։ Դեմը անկեղծ ասա, եթե չներ այդ մթնոլորտը բարեհամբույր չէ, լավ բարի, այլ բան մեկ երկու բաներ չգայր։ Հաստատ չէր լինի։ Ես ասենք նենց մարդ եմ, որ իմ դուրի մի փոքր մի բան չեկավ, ես մի անգամից դուրս կգամ այդտեղից, ասենք իմ տնտեսագործությունը շատ եղել, բայց այս դեպքում ասենք ես եթե 1% իմ դուրը չգա, ես մի ճանապարհ կգտնեմ այդտեղից դուրս գալու հաստատ։ Իսկ հասույթը ում համար է կամ ուր է փոխանցվում։ Ինչը Հասույթը, прибыль։ Это что такое? Այսինքն չկա այդպիսի բան։ Այսինքն Տոմս չի վաճառվում, ուզում եք հիմա պրոբլեմներից խոսանք, եկեք չխոսանք։ Չէ, չխոսենք պրոբլեմներից, ես պարզապես ստված կա ինչ-որ մի հիմնադրամ կամ ինչ-որ նպատակ, որին փոխանցվում է։ Չէ, ինչ-որ եթե հանգարցակի ինչ-որ մի բան ստացվում է աշխատել, մենք նոր ներկայացումների մեջ ենք դնում այդ գումարը։ Այո, ներդրում եք նոր ներկայացում։ Լավ, նախատեսում այլ տենց տրիվիալ հարց տամ, հաջորդ ներկայացումը ինչ, էլի մանկական լավ գոնե տենց, թե։ Չէ, այս անգամ մանկական, մեկ էլի մանկական ներկայացումներ ունենք եւ «Бег через вселенную Beatles», «Голубой щенок», у нас еще есть «Карнавал зверей Сен-Санс», մենք շատ ունենք մանկական, հիմա շատ եմ ուզում մեծական բանանել մեծերի համար։ Այլ կան սիրած դերասաններ, որոնք այսինքն անկախ թե ինչ բեմադրություն լինի, դերասաններ, որոնց հավանում ես եւ անընդհատ ռեժիսորների մոտ էլ կան այդպիսի բաներ, չէ՞։ Սիրված դերասաններ, որ անկախ ֆիլմից այդ դերասանը անպայման պետք է մասնակցի տվյալ ֆիլմում։ Կան այդպիսի դերասաններ։ Իմ ամբողջ սաստավը տենց է։ Այսինքն ամփոփող ես չեմ որոնում, չեմ փնտրում էլ ուրիշ դերասան եւ ուրիշ մարդ, այնքան կոմֆորտ է ինձ աշխատել այդ մարդկանց հետ։ Դե լավերին գտել ես, էլ ուրիշ։ Այո, լավագույններին ես կասեմ։ Իսկ ովքեր նոր են հայտնվում, այդ ինստինկտիվ ոնց որ իրանք են գտնում, ոչ այսինքն ոչ թե այդ մեծ ինչ որ խոսքեր, տենց ստացվում է ընթացքում։ Ինստինկտիվ ստացվում է գալիս եւ տենց միանում են մեր կազմին։
եւ շատ քիչ են լինում ու շատ երկար ժամանակահատվածի ընթացքում դա։ Իսկ հանդիսատեսի մեջ արդեն բավականին երկար ժամանակ եք խաղում ներկայացումը, հենց Չիպոլինոյի մասն է խոսք, ավելի հաճախ հանդիպում եք փոքրիկների, թե մեծահասակներ էլ կան։ Գալիս են։ Տեսանյութը դիտելով ոնց որ փոքրերը ավելի շատ են բարձա։ Փոքրիկները, որոնց բերում են մեծահասակները։ Հասկանալի է, բայց նաև մեծահասակները ոչ պակաս ծիծաղում, երեխայից ավելի շատ են։ Բալիկ ջան։ Հասկանալի է։ Հետո ասեմ որ այդ բարի տրամադրությունը, այդ լավ մթնոլորտը նաև փոխանցվում է իհարկե դահլիճ եւ դահլիճում տիրում է այսպիսի լավ հաճելի մթնոլորտ։ Ասած ես նաև որ անպայման սիրելի հեռուստադիտողներ գնացեք դիտեք այդ ներկայացումը երեխաներին վերցեք գնացեք։ Երբ կարող են գալ դիտել, ես կցանկանայի նշել։ Մայիսի 15-ին Հակոբ Արոնյանի անվան պետական թատրոնում ժամը 19-ին հրապարակ։ Վաղը չէ։ Ժամը 19-ը վաղը չեմ սորնա եւ Տոմսյանը կարող են զանգարել նաեւ 093 399 178 համարով եւ խնդրեմ համեցեք, սպասում ենք։ Իսկ գիտես որ հարցն ուզում է ինչքան ինֆորմացիա հա բարեգործական այսպես 8 տարի շարունակ ես Թերապես օրինակ խի մշակույթի, չգիտեմ, նախարարությունը, չգիտեմ որ ացիաներ, դերևի մշակույթն է, այսինքն չի զբաղվում կամ չի աջակցում, լավ, այսպես ասեմ, այսպիսի բաներ, որ ասենք թե մալավատ մանկական, ես հասկացա որ խնդրի մասին չենք խոսում։ Չէ, ուղղակի ես ինձ իմ կողմից եմ ասում, որովհետև իհարկե ցանկալի է, լավ, մեծերը հələ այն մեր ասած ջանդամ։ Երեխաների մասին է խոսքը, ինչու՞ չէ, հա, եթե լներ ինչ որ բյուջե կամ չգիտեմ, ինչ որ հնարավորություններ լինեն ավելի շատ, հա, կարելի ավելի շքեղ ձևավորում անել ավելի եւ այլն եւ այլն։ Եվ այս պահին մենք կարող ենք կոչ անել հենց այն մարդկանց, այն նախարարություններին, որոնք որ զբաղվում են այս հարցերով, ինչու՞ չէ, քիչ կարելի ավելի ուշադրություն լինել։ Ուշադրություն, դեպի ուրեմն այսպիսի պրոյեկտների նկատմամբ ընդհանուր առմամբ։ Այո, գուցե հենց այդ մարդիկ գնան դիտեն ներկայացումը, վարակվեն այդ խինդով, այդ ուրախությամբ եւ հաստատ ինչ որ մտածեն այդ ուղղությամբ։ Եւ բարեգործություն։ Այո։ Բոլորը ժպտացինք։ Այո, եւ անդրադառնալով ներկայացումների, ես կցանկանայի, որ տեղեկացնենք նաեւ նորից, որ հենց վաղը մայիսի 14-ին տեղի կունենա Ստանիսլավսկի անվան դրամատիկական թատրոնում Գրիշ Աղախանյանի Ջին ներկայացումը, համեցեք։ Շատ լավ ներկայացում է, ես տեսել եմ։ Հա։ Ահա, վկաներ կան։ Դե շատ շնորհակալ ենք ձեզ նախ այցի համար, այդ գեղեցիկ ներկայացման համար։ Թող շարունակվի այդ տենդենսը։ Լավ բարի գործի համար։ Այո։ Дети вас не забудут։ Երբեք չեն մոռանա։ Շնորհակալություն։ Վստահ ենք, դե ինչ մենք դիտում ենք գովազդ հարգելիներս եւ վերադառնում ենք, մնացեք մեզ հետ։ Նորից ողջունում ենք բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր այս պահին մեզ միացան, եւ սիրով տեղեկացնենք, չնայած ես գիտեմ, որ բոլոր Շանթի հեռուստադիտողները այդ մասին գիտեն, որ 3 մայիսի 12-ին վերջապես ավարտվեց ամիսներ շարունակ հեռուստադիտողին լարվածության մեջ պահող X Factor նախագծի գալա համերգը։ Վերջապես հայտարարվեց հաղթողի անունը։ Այսօր մենք հյուրընկալել ենք հաղթողին Կիմ Գրիգորյանին եւ նրա պրոդյուսեր մեր շատ սիրելի Գարիկ Պիպոյանին։ Շատ Պապոյանին։ Լսի, ես անընդհատ ազգանունները շփոթում եմ մարդկանց, սա ինչ է։ Ոչ, իմ ազգանունը ոնց է, սա։ Աղաբաբյան։ Տեսնում եք, չէ՞, փաստորեն ոչ միայն Պիպոյանին է դա վերաբերում։ Աղախանյան։ Ուշ լինի։ Կարևորը վերջում խոստովանում եմ, որ սխալվել եմ եւ ուղում եմ սխալս։ Բայ ջան, դե ինչ, արդեն ուր են հյուրերը։ Հյուրեր մի քիչ ուշ կգան։ Երաժշտություն, տեսահոլովակ հյուրեր արդեն ճանապարհին են, մեյքափ են անում, դիտենք այո տեսանյութը, որից հետո արդեն կդիմավորենք մեր հյուրերին, գնացինք։ And although
Ահա հաղթողներն են մեր տաղավարում, Գարիկ շատ հաճելի է քեզ տեսնել կրկին տաղավարում, թեկուզ այս դեպքում հյուրի կարգավիճակով, բայց ես մի անգամից ասեմ, որ երբ որ ես ընդունվեցի գործի, առավոտը շանթում ծրագրի մասին է խոսքը, տնօրենը մի անգամից ասեց, Գրիշա ջան, շատ ուրախ ենք, որ եկել ես, բայց Գարիկին ավելի շատ ենք սիրում։ Այնպես որ իմացի։ Այսպես հաճելի ես ներխուժեցի գործի մեջ։ Շնորհակալություն, բարև Գրիշա, բարև Հուսմիկ։ Բարև Գարիկ Պիպոյան։ Պատասխաններ էլի։ Պատասխան տվեցիր ինձ պաստորը։ Լավ, հաղթանակի կապակցությամբ շնորհավորում ենք։ Գար, բայց այսպեսի բան եմ լսել, ասում են, հա, դե պարզա երկու մասնակիցների պրոդյուսերն էլ Գարիկներ, բայց քանի որ Գարիկը ռոք ավելի շատ է սիրում, կուզենար մի քիչ որ բանել, Արմենը ավելի շատ Չէ, այտենց բան չի լինի, ես հիմա մի քիչ շատ անիրական համեմատություն կանեմ, բայց իմաստը կհասկանաք, ոնց որ ասենք երկու երեխա ունենաս, մեկը ֆուտբոլիստ, մեկը կարատեիստ, բայց դու ֆուտբոլ շատ սիրես, կարատեիստի կրելու դեպքում բան տխրես, տենց չի, երկուսն էլ քոնն են, երկուսի հաղթանակի դեպքում շատ ես ուրախանում, մանավանդ երբ որ ես իմացա, որ մրցանակը երկուսով են կիսելու, այսինքն երկուսով գնալու են Մեծ Բրիտանիա, հետո մի բան էլ գիտեմ, որ Արմենը ինքը մինչև պրոյեկտը նվագում էր խմբում և շարունակելու է նույնը, իսկ Կիմին էլ հաղթանակը այնքան է ոգևորելու, որ Կիմն էլ է շարունակելու, իմ համար ընդհանրապես տարբերություն չկար։ Իսկ երկրորդ պունկտը ինչի տարբերություն չկար, որ իրանց համար տարբերություն չկար, թե իրանցից ով կհաղթի, այդ իմ համար այդ ամենա Եթերում լսեցինք, իսկապես ընկերներ ենք, չէ՞, ինչ Արամը հարստավեց, իսկապես լավ լուրջ ընկերներ եք, նկարանունից ընթացքում շրջանակներում պրոյեկտի ընթացքում ընկերացել ենք։ Ես հիշում երբ որ ասին, որ մեկն Մեծ Բրիտանիա, Արմենը չէր հավատում, ես հիշում, որ եթերում նայում, լուրջ ուր են գնում, հա։ Ես չէի հավատում, որ ես չեմ գնում։ Գարիս պրոդյուսերն խել անտեսել, ինձ տադելու է։ Չգիտեմ, բայց ես հույսով եմ, որ մինչև Մեծ Բրիտանիայի մեկնումը կուղեն իրենց սխալը։ Այո, մենք էլ ենք կոչանում, որ ուղեն այդ սխալը։ Հա։ Հետո ես ով այդքան գործանի։ Մենակով Անգլիա։ Ով գնաս Սանատոր։ Լավ, արդեն ընդլայվեցիք։ Չէ, կատակ, բայց Գարիկն էլ։ Ղեկավար պետք է գնար, որ հա։ Սխալը ուղղվի։ Այո, հաղթեցիր, ուրեմն օրեր առաջ մեր հյուրներ, իմ եւ Սերգեյ Դանելյանի, իսկապես քո մեջ ես զգացի այդ վստահությունը, քո կարծիքով ինչի շնորհիվ է որ դու հաղթեցիր։ Ինչի շնորհիվ։
Գուցե սիրող աղջիկների։ Սիրարված։ Միգուցե։ Չէ, ասի, հիմնականում ըստ իս երաժշտական մրցույթ է, ինքը իրենից ներկայացնում X Factor-ը։ Եվ բնականաբար լավ ելույթներ, լավ վոկալային տվյալների շնորհիվ է, որ կերում ես մարդկանց հանդիսատեսին, խարիզմա, չգիտեմ, ըստ իս։ Սիմպաթիան, որը որ հաստատ հերոստատիտով եք քվեարկում։ Ճիշտ է, որտեղ նկատել եմ միշտ, երբ որ կիմ Արմենից մի քիչ ավելի շատ աղջիկներ որ ավելի բարձր էին գոռում ոչ։ Գիտեք, այս արագության մեջ երկրպագուներ եւ երկրպագուիներ ձեռք բերելը շատ նորմալ է, որովհետեւ այն ինչքան համերգ իրանք տվեցին 3-4 ամսվա ընթացքում, հասուն երկիչը տալիս է տարվա մեջ կամ 2 տարվա մեջ, ասենք շաբաթը մեկ համերգ են պատրաստում ու դուրս են գալիս։ Այդ ընթացքում ակսելերացիոն ավելի վիճակա, չէ՞, ամեն ինչը ավելի արագ է կատարվում եւ իրանց մոտ եւ հանդիսատեսի մոտ։ Դրա համար ինձ թվում է ելույթ հավաքվում են իրանց մոտ եւ երկրպագուներ եւ երկրպագուներ շատանում են։ Այդ բոլորի քվեարկության արդյունքում է, որ այսօր կիմը ամենադժվար փուլը, հա, այս նախագծի ընթացքում։ Համոզված եմ կան շաբաթ որտեղ ասենք թե այն որ ասма տոնուս ամեն ինչ տեղը չեն հավեսով, կարող է շաբաթներ կամ ինչ որ կար, որ ասենք մի քիչ այն չէր։ Թե միշտ են որ ռուսները ասում են վուդարի, միշտ են էր, թե Չէ, ասի, ցանկացած համերգից առաջ, չգիտեմ, մեր մոտ թե իմ, թե մնացած բոլոր մասնակիցների մոտ լարվածություն կար շատ։ Այդ զուտ գալիս էր այդ մրցույթային պահից, բայց եմ վերջի համերգի ժամանակ, գալի համերգի ժամանակ այդ լարվածություն հասկացողությունը բացարձակ ոչ մեկից մոտ չնկատվեց, չէ, ասի։ Չգիտեմ։ Իսկ Գարիկը կարող է Սենց հոգնածության ձենին մի նայեք, ինքը իրականում ինձ թվում է չի քնել երեք։ Երեք ընդհանրապես։ Դրան բարի ոչ թե նստած կարդացել է կամ ֆիլմեր է նայել։ Չեն նստածել էլի, ուղղակի չէր քնել։ Տոնել է հաղթանակը, կարելի է այսպես ասել։ Հաղթանակ, այո։ Իսկ հա, ասա։ Հարցունես Գրիշա։ Չէ, առայժմ չէ։ Ուղղակի ինձ հետաքրքիր է այս ամբողջ աշխատանքային ստեղծագործական ընթացքում, բացի արհեստավարժ երկելը, հա, ինչ սովորեցիր դու։ Թեկուզ հենց շփման մեջ մարդկանց հետ, քո ընկերների հետ, Գարիկի հետ, ինչ տվեց քեզ այս նախագիծ իբրև մարդ։ Իբրև մարդ։ Դժվար հարց է, լավ մտածել։ Շատ դժվար հարց է։ Այս նայ պատասխանատու ուղի եթեր ամեն։ Վայ ուկիմը, վայ, բավանց։ Գիտես ինչ որ իմաստություն է գալիս, չէ՞ որ դու անդադ շփվում ես տարբեր մարդկանց հետ եւ սովորում ես համբերություն, ինչը շատ կարեւոր է երկարվեստում։ Անպայման համբերություն չի։ Այսքան ժամանակ ում հետ շփվել եմ, փորձել եմ կոպիտ ասած ճակերտավոր գողանալ են ամենը ինչ ինձի պետք կգար։ Գարիկից շատ բան ես գողացել օրինակ։ Հեռախոսը չկա, գողացել եմ, լավներ։ Անգլիա չի գնում, հեռախոսը գողացել եմ։ Իսկ եթե նայ, Գարիկը ճիշտ է ասում։ Ընդհանրապես օրինակ ես իմ ճանապարհն եմ հիշում, հա, ինչ որ մենք ամիսներով, տարիներով սենց անցնում ենք, ինչքան 7-8 ամսվա ընթացքում, հա, այդ ինչ ահառելի փորձ է, այդ շոու բիզնես ասացի մեջ, չէ, եւ հարաբերությունը ով, ոնց, ինչ, բեմը Ինչքան մանրուքներ կա, որ սենց կպնում ու դառնում մի հատ 8 ամսա մեջ երևի մարդ կանցնի 3-4-5 տարում երևի, կամ չգիտեմ ինչքան, բայց բավականին երկար էլի։ Այո, մի անգամ։ Բայց ամենակարևոր բանը գիտեք ինչն է, որ սովորում են, դա թիմային մտածելակերպն է, թիմային աշխատանքը, որովհետև բացի մեր թիմից, իրանք ընդհանուր երեխեքով էլ են թիմ։ Շատ բարդ է, երբ որ դու մրցակցության մեջ ես, բայց հարաբերությունները փորձում ես չփչացնել, օրվա մեջ առօրյայում մրցակցություն չմտցնել ձեր հարաբերությունների մեջ։ Մենք ամեն մեկս ուզում ենք նպաստել դրան, նույնիսկ ժյուրի անդամներով իրար մեջ այդ ամեն ինչը շատ քիչ ենք ուզում ցույց տալ, որ հանգարց երեխեքի մեջ այդ ամեն ինչը Գարկելն է, այդ ուղղությամբ աշխատում եք, բացի երգը, բեմը, բան, այդ էս մարդկային, մենք այդ ուղղությամբ նույնիսկ աշխատել ենք իրանց ընտրելուց, որովհետև շատ մասնակիցներ կային, որ սկզբից ընտրություն էին կատարում, որ կասկածում ենք ինքը թե ինքը, արդեն անցնում ենք մարդկային արժեքներին, որովհետև այս մեզ գալիս են միշտ մարդիկ ովքեր կադրում չեն երևում, բայց աշխատում են կիմենց հետ եւ մնացած մասնակիցների հետ, իրանք մեզ ասում են, որ օրվա ընթացքում այս մարդը բարև չի տալիս սրան, այս մարդը կոպտել է բուֆետի աշխատողին, այս մարդը սենց է, բոլորը հաշվի եկան, այս մարդը բոլոր երեխեքի հետ վատ է, այս մարդու հետ չեն, այսինքն մենք ընդհանուր մարդկային վիճակները հաշվի ենք առել, դրա համար երբ որ հավաքվեց թիմը, բացի լավ վոկալային տվյալներից, այնտեղ ունեին լավ մարդկային տվյալներ բոլորը։ Մի լավ սիրով լի ընտանիք է ստեղծվում։ Շատ կարևոր է թմային իրավիճակը։ Ես միշտ ուշացեմ դարձել Գարիկից լավ մի քիչ մեծ ասում եմ փորձի առում, փորձ ձեռվեր։ Անընդհատ ու որպես օրենք տենց է, չէ՞, կոլեկտիվ մեկը պետք է լիներ, նույն մանցած չա։
որ ամեն ինչ շատ լավ բան է, մեկ էլ որ այդ ամեն ինչը ինչ որ չգիտեմ, ոչ եմ խառնում էր կամ ինչ որ հա բամբասանքների եմ ամեն ինչ որ մենք գիտենք, որ շատ հաճախ է լինում, ու համը դուրս էր գալիս։ Ազդում էր ընդհանուր նկարագրի վրա։ Այսպես անտրվել, նայ հաշվի առնելով բոլոր այդ մանրակրկիտ ամեն ինչը, իհարկե դրա համար մինչև ամեն ինչ բարի էր, ամեն ինչ լավ էր, նույնիսկ երբ որ տեսակ Լենան ելույթ ունեցավ երեք Անդրեի հետ, Լենան շնորհավորեց Կիմին, այսինքն ընդհանրապես ոչ մի շատ առողջ մթնոլորտ էր։ Շատ լավ, այո, ամեն մեկը ուրախանում էր մեկը մյուսի համար, դժվար դրան էլ է դժվար հասնել, որովհետև եւ Արմենը եւս տեղյակ եմ, որ շատ ճիշտ իրեն դրսևորեց։ Արմենը ցնցում էր։ Կիմ, լավ, հաղթեցիր, ինչի համար կրկին շնորհավորում ենք։ Հաջորդ քայլը նախագծից հետո ո՞րն է լինելու։ Արդյոք ուզում ես ներխուժել պրոֆեսիոնալ երկարվեստի դաշտ։ Շատերը դադարում են, բրծավ նախագիծը վերջ ու դրանով ավարտվում։ Մարդիկա շարունակում են։ Դու ոնց։ Հիմա միակ ցանկությունս կարելի ասել երկարվեստի մեջ խորանալն է, մտնել երկարվեստի մեջ։ Այն որ հենց հիմա սովորում եմ Երևանի պետհամալսարանում ու ես հաղորդման ավարտից հետո պետք է գնամ պետական քննությանը, դեռ չի նշանակում, որ ես պետքա դիվանագետ դառնամ կամ հանրային կառավարիչ։ Չէ, ուզում եմ խորանամ, ուզում եմ երգն է իմը։ Իսկ ինձ թվում է այն քո հիմնական գործը սա էլ որպես հոբբի։ Այն ժամանակ ինձ եթե շարունակել ես ես ոչի մեջ երկել։ Գիտեք։ Գումարներ վաստակելու հետ կապված մենք ես խորհուրդ եմ տալիս դիվանագետ լինել ամեն դեպքում։ Այո, ճիշտ ասես։ Իսկ շոու բիզնեսով էսպես Գարի ճիշտ է խոսում։ Եկեք։ Ասենք, բանի առողջ չէ, շատ երկիչներ, որոնք իսկապես լավ են երկել, ես դու էլ գիտես թե այսինքն իրոք լավ ձայնային տվյալներ ունեն, եւ եթե մնային էստրադայի մեջ, ասենք այսպես, հա, եթե զուտ խոսում ենք, եթե մենայն դրանով գումար վաստակեն, կարող են ապրեն, շատ արագ անցել են, այդ անցումը շատ ճիշտ կատարել, շատ արագ հարմարվելով որպեսզի չէ շատ հաջողակ երկիչների հիման եւ անցյալը նայում ես ընդհանրապես իրար հետ կապ չունի, այսինքն սկիզբն ու շարունակությունը իրար հետ ոչ մի կերպ կապ չունի, սկսել են 4 ստիլնի բան, բայց հետո ստիլնի բան, հետո արդեն դհոլ էին հագնում ոչ թե շորեր։ Կիմ, այսինքն հարցս հիմա դա է, այսինքն դու նախատեսում ես, մենք հիմա այսպես օրինակ բերեցինք կյանքից էլի, բայց գուցե ինչ որ, չգիտեմ, կոմպրոմիսների, հա, գնալու մասին է խոսքը, վաղը մյուս օր, եթե նորից եմ ասում, դրանով ես ապրելու եւ վաստակելու, տենց չէ մտքի տենց բան կա, թե միայն այն ինչ դու երգում ես շատ լավ է ողջունել։ Ես Արմենը Եդիգարյան ու մեր ԽԲ ղեկավար Գարիկ իրար հետ կանգնած զրուցում ենք ու Գարիկը մի շատ լավ բան ասեց, որը իմ մեջ շատ է տպավորվել, ասեց պետք չի դոլարը միաժամանակ մի տարբեր նժարի, հակառակ նժարին դնել երկի երկարվեստի հետ։ Այդ անհամատեղելի բան է։ Եթե պետք է առաջնորդվես զուտ գումար վաստակելու համար ու խորանաս երկարվեստով, դա չի ստացվի եւ պիտի մոռանաս որակյալ երաժշտության մասին, ամենակարևորը դա է։ Այո, ամենակարևորը հենց դա է։ Ես կուզեմ ընդհանուր ասպարեզը փոխվի, որ եթե մարդ ուզում է զբաղվի արվեստով, ինքը զբաղվի արվեստով, բայց սոված չմնա։ Չգնա այստեղից որպես արվեստագետ հիասթափված մարդ ու գնա ուրիշ տեղ։ Պետք է ընդհանուր համակարգը փոխվի։ Այդ չէ, որ լինի նորմալ, որ այդ դրա մասին բավարար ընդհանրապես խոսք չլինի, էլի։ Իհարկե, ժամանակին ձեր երբ որ երկի պետական թատրոններ ու հիմնականում բոլոր երկիչները դուք եք ձեր ժամանակ չկար այդ կլկլոց վիճակները, բայց կար ստեղծագործական բուրըն աշխատանք, այն ժամանակ հասմիկ դու ասում շատ մոդա էր, որ շատ մոդա չէ, բոլորը անում են, երկիչները ձայնագրում են CD-ներ ու վաճառում են, երբ որ իրենք գրում են վաճառքի, միանգամից պիրատները մյուս օրը իրանցից ավելի շատ վաճառում են, օրենք չկար որ այդ ամեն ինչը կարգավորել։ Այդ երկիչը ստիպված ինչ անի, ինքը իր աշխատանքը դրել է մի CD-ի մեջ, որից փող չի գալիս իրան։ Բնականաբար այդ համակարգը, երբ որ ճիշտ լիներ ու այդ երկիչը իր գումարը վաստակեր, ոնց որ Կիմի ժամանակ եթե ուղղվի ինքը վաստակի, ինքը ուրիշ կայլերը չի դիմի, ինքը երկիչ է, երկում է, պետք է գումարը հասնի իրեն։ Լավ, մենք զրույցը կշարունակենք կարճատև գովազդից հետո։ Խոսում ենք էլ ուզում եմ։ Մեր հաղթական եթերը շարունակվում է, հարգելի հեռուստատողներ, մեր հյուրն է X Factor նախագծի հաղթող Կիմ Գրիգորյանը եւ իհարկե հաղթող պրոդյուսեր Գարիկը։ Գարիկ Պեպոլյանը։ Պապոյանը, վերջապես սովորեցի։ Չեմ ասում, չեմ ասելու։ Գարիկը։ Դու Գարիկն ես։ Դրանով ամեն ինչ ասված է։ Շնորհակալ եմ, Հասմիկ։ Լավ, որպես հաղթող խոսեցինք առաջին քայլերի մասին, հա, Կիմի երկարվեստում ինչպիսին ես դու
դա պատկերացնում եւ արդյոք կա նախաձեռնված հենց նախագծի կողմից ինչ որ մի բան անակնկալ։ Ես պրոյեկտից Անգլիան հասկացանք հետո։ Ես պրոյեկտից դուրս իմ պատկերացումները Կիմին փոխանցելու եմ միայն խորհրդի տեսքով, արդեն ոչ մի պարտավորություն չունեմ եւ ինքը ազատ է, չունի շրջանակներ եւ չկան կանոններ, որին ինքը պետք է ենթարկվի։ Ինքը ունի քայլեր, ես կուզեմ, որ ինքը այդ քայլերը շարունակի, որովհետև չեմ ուզի տարբերվի, բայց ինքն է որոշողը, ես մեղադրելու իրավունք ոչ ոքս չունենք, ուղղակի Կիմը, քանի որ առաջին տեղը զբաղեցրեց եւ հաղթեց X Factor 2-ը դարձավ, նա ունի մրցանակ, մեկ single ձայնագրելու եւ մեկ տեսահոլովակ թողարկելու, դա կլինի նրա առաջին քայլի օգնությունը, նա կորոշի ինչ երգ է ուզում եւ նրա տեսահոլովակն ու ձայնագրությունը կապովի շանտ ընկերությունը շանտերուստը։ Այո, իսկ հնարավոր է քո երգերից մեկը կատարի հեղինակային թե։ Չգիտեմ ընդհանրապես ինչ կլինի, բայց պետք է լավ։ Կիմ իսկ ուզենայի Գարիկը այլ լիներ քո պրոդյուսերը հետագա կյանքում։ Պրովոկացիոն հարցը չի ենթարկվես իմ այդ բան։ Որտեղ 8 ամսվա ռեզուլտատը դու տեսնում ես, ոչ դու հաղթեցիր։ Չէ, ինչի Գարիկը կուզեի։ Չէ, մեր մեջ դու հասկանում ես, եթե Գարիկը լինի, դու շատ ավելի շատ մեծ քայլերով ես կգնալ։ Գարիկ, այս նախագծերից հետո զբաղվես պրոդյուսերական աշխատանքով։ Գար չէ՞ լուրջ չես զբաղվել, կարող եմ թե ես գաղափար։ Ես այնքան աշխատանք եմ տանում, որ ինքս իրականում ունեմ պրոդյուսերի կարիք։ Հասկանալի։ Իրոք։ Ես միշտ ամեն ինչով ասել եմ, ես ընկերություն եմ արել տղեկի հետ, միայն պրոդյուսերություն չեմ արել, դա իմ աշխատանքի բնույթն է եղել, բայց մենք բոլորս իր հետ ընկերություն ենք արել, աշխատանքս ավարտվում է, ընկերությունը չի ավարտվում, դրա համար ես ամեն ինչով նրանց կողքին եմ լինելու, բայց պարտավորվածություն, որպես էլի աշխատանք վերցնել իմ վրա, ուղղակի չեմ կարող անհնարին։ Հիմա Գարիկի մասին եմ արդեն ասեց, հիմա X Factor եւ մարդկային ֆակտորը Գարիկի։ Ինձ հարթակ շատ կարևոր է։ Պրոդյուսեր, երգ, բեմ, այդ ամեն ինչ հասկացանք։ Այլ մարդկայինը, այմա անկեղծ մարդկային խոստովանություն։ Մարդկային, ասենք, շատ եմ ասել, մեծ հաճույքով ընկերություն կանենք իրար հետ, եթե այդ ընթացքում այս հասկացողություն չլիներ պրոդյուսեր ու մասնակից։ Արի անկեղծ խոսենք, այդ չափը շատ բան է, չէ՞, մարդ պետք է ներփանակատ լինի, ու այդ երկուսի կողմից ավելի շատ իհարկե մասնակցի։ Գիտես, այդ չափը չանցնես, որտեվ հա, ընկերական, բայց արի ուտես, որ շատ հաճախ կյանքում որպես օրենք, այդ չափը անցնում են, որտեվ չէ, այդ գալիս ես ընկերականը ցույց ես, դա արդեն իրանց թվում որ կարելի է մի քիչ ավելի ընկերական եւ դա նաեւ ազդում է գործի վրա եւ այլն։ Այդ տենց եղավ, տենց բան եղել։ Մեզ մոտ ոչ մի անգամ այդ չնկատվեց, որովհետեւ երբ որ մենք միշտ բանակցությունների մեջ ենք եղել, էս անենք, բայց կարծում եմ սենց, այսինքն իրենց կարծիքը միշտ հաշվ եմ առել, բայց երբ որ միտեղ հասել որ ասել եմ, չէ, սենց պետքա լինի, տենց էլ եղել է, այսինքն ոչ մեկ չի ասել, արջան ախր մի հատ խոսայինք չկա տենց բան, այսինքն որոշման, երբ որ հասել է հարցը, կար սուբարդինացիա շատ լուրջ եւ երբ որ հասնում էր որոշմանը, բոլորը սպասում էին որոշմանը։ Այսինքն կա վստահություն։ Ես այնքան հանգիստ եմ աշխատել տղաների հետ եւ Գևորի հետ, Գևորգը էլի բավականին երկար ճանապարհ անցավ, մի քիչ շուտ դուրս մնաց տղաներից, բայց Գևորգի հետ էլ Արմենի հետ էլ Կիմի հետ էլ ընդհանրապես լարվածություն չեմ ունեցել, ուրախ եմ, որ իրենց նման տղաների հետ եմ աշխատել ու իրոք շատ եմ հպարտանում, որ Կիմը դարձավ հաղթող, որովհետև Կիմը երբ որ եկավ եւ առաջին լսումներից երբ որ ես Կիմին ասեցի այո, նույնիսկ չիմանալով որ իմ խմբից է եղել, լինելու ուրիշի խմբից է լիներ, ես էլի մտածելու էի, որ Կիմը ամենահավանական հաղթողներից է։ Դրա համար սկզբից դու այդ արդեն այո, որովհետև Կիմին լսողը զգում է, որ իր դեմը կանգնած չի ուղակի երգիչ, կանգնած է մի երգիչ, որը տիտղոսի արժանի երգիչ է։ Գարիկ, նախորդ նախագծում աղջիկների հետ ես աշխատել, հիմա տղաների, այ որպես ռեզյումե, այսպես ամփոփիչ խոսք, հաջորդ նախագծում կընտրեիր աղջիկներ թե տղաներ, ում հետ էր ավելի հեշտ եւ հետաքրքիր։ Այ աղջիկների հետ հետաքրքիր է շատ, բայց հեշտ չի։ Այդ վայ լավ է, որտեղ առաջի վայ լավ է, վայ աղջիկները։ Հեշտ չի, չէ, մանավանդ իրանք տարիքով փոքր են, լարվածությունը ավելի շատ է, իրանք բացի երգից մտածում են շորի մազերի մասին հավասարաչափ։ Հա, իրանք տղաների հետ ընկերական հարաբերություն կա, աղջիկների հետ մի քիչ մեծ աղբեր լինելու բան կար, պատասխանատվություն կար, էլի մի քիչ համոզելու իրանց կողքը լինելու, մենակ պահանջելով չի լինի իրանց խիստ։ Չէ, իրանց հետ շատ հետաքրքիր, բայց իրանց հետ շատ բարդ էր, շատ բարդ էր։ Ոնց էր եւ կյանքում Գարիկ։ Այո, ոնց էր։ Այդպես մի ասեք, նայած աղջիկ, նայած կին։ Բայց այդ զգուշությունը պետք է միշտ աղջիկ են վերջը բան։
Երևի դա տարիքի հետ էլ էր կապված, կարծում եթե այս նախագծում հաջորդ լինեն լավ տաղանդավոր աղջիկներ տարիքով մեծ կաշխատես, այնպես չի որ Ես միշտ պատրաստ եմ երկու կատեգորիայի հետ էլ, երկու տեսակի հետ էլ աշխատելու իմ կյանքում։ Կատեգորիայի լավն է։ Նրանք տեսակներ են, տղաներ եւ աղջիկներ։ Այո, երկում։ Լավ է։ Հաստատ կողմնապահություններ չկան այս։ Չէ։ Կիմ օրինակ նայ ես նայ Գարիկն նշեց երկի պետական թատրոն ամեն մեկս ինչ որ մինչև, հա, այսպես մինչև եթերը, այսպես նորակ այս նախագծում ինչ որ ճանապարհ անցել ենք։ Դու ուներ ես ուղղակի տեղյակ եմ, չէ։ Ես չէ, իմ ճանապարհը։ Թե միանգամից նախագծում։ Իմ ճանապարհը եղավ հենց նախագծի շրջանակներում։ Ես ուղղակի մինչև Դա մինչև այդ ինչ, մենակ տաներ երկու ինչ որ ու վերջ։ Դեռ դրապակ։ Ու վերջ։ Հալա լավ ուրեմն։ Իսկապես։ Լավ։ Շատ շնորհակալություն ձեզ այսօրվա այցի համար, ձեզ նորանոր ստեղծագործական հաջողություններ, թող լինի առաջին, բայց ոչ վերջին հաղթանակը, Գարիկ, ձեզ այո, շնորհակալություն, ես շատ անգամ դա շեշտել եմ, որ հաղթողը իրականում դա մենակ պրոյեկտի շրջանակներում հաղթողը չի, հաղթողը դա հետոյի հաղթողն է, որովհետև շատ անգամ եղել են, որ հաղթողները սենց դու հաղթեցիր, այո, ու գնաց, քնելու, այո, չի արթնացել մինչև հիմա, ու մարդիկ ովքեր չեն հաղթել հետո են ապացուցում, որ իրանք արժանի են ու հաղթող են իրական։ Այո, Սուրեն Արուստամյան, այսօր մենք ունենք հաղթող, բայց մեր հաղթողը վաղվա հաղթողը պետք է լինի, վաղվա իր երկացը։ Այո, եւ լավ է, որ մեր նախագծերում, երաժշտական նախագծերում եւ ոչ միայն չի մոռացվում ոչ մեկ, այս պահին ես կցանկանամ դիտենք Արմեն Եդիգարյանի ելույթը եւ հրաժեշտ ենք տալիս մինչ արդեն մյուս աշխատանքային օր Գրիշա։ Ով աման ես։ Այո, շնորհակալություն Արմենին ողջուններ, շատ սիրում ենք եւ հպարտանում ենք, որ իրար հետ աշխատել ենք եւ նույն էլ Գևորգին եմ ասում։ Այո, շնորհակալություն, այո, դիտում ենք։ Հաջող։ So I need to choose direction now. You have a right to ask me why. Shout is what I want to do right now. Still, you have a right to ask me why. Yeah, I'm disconnecting myself from here. Exchanging smiles before I disappear. A different goodbye without a tear. Yeah, and you wanted me to stay and never go. Can't you see it didn't happen so? As you see it didn't happen so. A lot before time runs out. Wings, I never needed them before, but now I feel like this is finally me, and I'm ready to be, and I'm ready to be. Yeah, I'm disconnecting myself from here, and just didn't happen, as I see it didn't happen so. And you wanted me to stay and never go. Can't you see it didn't happen so? As I see it didn't happen so. And one more thing to know, I'm answering.